Բարև ձեզ, Նոյան Տապանի եթերում նորմալ չէ փոդքասթն է։ Այսօր Երևանի ու երևանցիների խնդիրների, ցանկությունների մասին զրուցելու եմ ուրբանիստ, իրավաբան, իրավագետ, Կենտրոն վարչական շրջանի նախկին ղեկավար, հասարակական գործիչ Վիկտոր Մնացականյանի հետ, մարդ, որը քաղաքը ճանաչում է որպես բնակիչ, որպես մասնագետ, նաև ժամանակին եղել է որոշում ընդունող պարոն Մնացականյան, շատ ուրախ եմ ու շնորհակալ, որ մեր տաղավարում եք։ Ո՞նց եք, տոնական է տրամադրությունը։ Այո, դուրս կարծում եմ Երևանցու համար երևի թե ամենածավանդաբար եկած ամենամեծ տոնը, կարծում եմ, լինենք անկեղծ դա հենց նոր տարվա եւ այդ նոր տարին է, որտեվ ինքը ասոցիացվում ավելի շատ եթե զարտենք օրինակալ եկեղեցական տոների կամ ինչ-որ սահմանադրական եւ այլ տոների հետ, ինքը իրոք շատ ասոցիացվում ընտանիքի հետ, այն ինչ որ պակասում է հիմա մեր Երևան քաղաքին, որ մենք ամբողջ դառնանք ոնց որ մի ընտանիք, մի համայնք, եւ այդ ընտանիքի անունը քաղաքում կոչվում է համայնք։ Այդ թե ինչքանով է Երևանը դարձել համայնք, կարծում եմ այսօր շատ հարթ եւ կարող ենք փորձել բարձել։ Իսկ մեր տոնական այդ քաղաքի ձևավորումը ձեզ որպես բնակիչ, նաև տան անդամ բավարարում է կամ սրա հետ կապված քննադատություն կա թե չկա։ Գիտեք, եթե ունենք լսում ինչ-որ գումար են, չգիտեմ, 1 միլիոն, լավ չէ, միշտ կամ 2 միլիոն դոլար են ծախսել, եթե լինենք անկեղծ, ես կարծում եմ պետք է 20 միլիոն ծախսել, որովհետև մեր քաղաքը, մեր երկիրը եւ մայրաքաղաքը, ընդհանրապես մեր քաղաքացիների հյուրերը արժանի են դրան, որովհետև դա այնպես բան է, թե քաղաքի վիճակը լավանում է գնալով, բնականաբար է ծախսերն պետք է շատանան, իսկ որ չմոռանանք, որ սա ամենաառաջինը մեր երեխաներին նվեր դա է կարևոր, որտեվ երեխաները չգիտեմ ոնց կլինի տագամ իրանց մանկությունը շատ ընտանիքներ, այստեղ քաղաքը նաև մի քիչ բացի այդ մշակութային բանից ոնց ասեմ մշակութային սաստավլայշից ներողություն, բաղադրիչից ներողություն առումուրաց, այստեղ շատ կարևոր է այս սոցիալականը, որովհետև շատ ընտանիքներ, օրինակ Հայաստանում չեն կարող թույլ տալ, ասենք իրենց երեխաները անգամ գնան տոնածառի տոն ծառան, վատ բան եմ ասում, որտեվ գիտեք աղքատության տոկոսը Հայաստանում։ Շատ դեպքերում չեն կարող գնալ արտասահման դիմավորել նոր տարիները, բայց Երևանը այդ պատասխանատվությունը պես մայրաքաղաք միշտ պետքա վերցնի իր վրա այդա։ Անպայման միշտ մեր հրապարակը պետքա լինի փորձեն ունենալ աշխարհի լավագույն հրապարակներից։ Փող ընդհանրապես չխնան, իհարկե եթե պատերազմական իրավիճակ չի, եւ ոչ եմ ասում այդպես խորը սոցիալական ճգնաժամեր կան եւ այլ համաչափ, այստեղ հարցը ուրիշ է, հարցը նա է, գիտեք, չպետք է դա կիսատ լինի։ Օրինակ, գիտեք, եթե հիշում եք, մենք 23 թվականին, որ մեր հաղթանակ կուսակցությունը մասնակցում էր ավականու ընտրություններին, մեր հիմնական կարգախոսն էր մարդամոտ քաղաք ձևակերպումն էր, որ ինչ էր դա, որ մենք ինչ ենք ենթադրում մարդամոտություն ասելով, դա նա է, որ իրականում քաղաքացիները, հարևանները դառնան բարեկամ, դառնան մարդամոտ, նա այն ժպտան, հարգալիցներ, վստահություն լինի քաղաքում, բայց ես այդ մարդամոտության մեջ կուզեի նկատել, օրինակ ես տեսա շատ տարբեր օրինակ իշխող թիմիկ, ինչ-որ ավականու անդամներ, թաղապետեր, պատգամավորներ դնում են վայ մեր հրապարակի տոնածառը լավ է իրականում։ Շնորհակալություն տոնածառի համար ժամանակին եւ Հայկ Մարությանին, որը տոնածառը կազմակերպեց, հիշում եք հենց նույն այս թիմը այդ իշու ԿՊ-ից շատ էին մեղադրում, բան թե տարբեր մարդիկ էս գումաններ եք ծախսել եւ այլն, եթե չեմ սխալվում, բայց հիմա իրանք նույնը շատ ասել են, որը ես անկեղծ այդ առումով որևէ բան չունեմ, պետք է շատ լավ լինի, բայց այդտեղ համակարգը որն է, երկու մասից է բաղկացած, առաջինը սոցիալական, երկրորդը մի քիչ ավելի կայլացել դեպի մասնագիտությունը ուրբանիստիկայի առումով։ Առաջին սոցիալականը նա է այդ մարդամոտությունը չեմ օրինակ բերում, որ շատ լավ կլիներ, որ մենակ հրապարակում նախ չլիներ այդ տոնածառը, այլ նաև ոչ միայն բոլոր վարչական շրջաններում, այլ նաև ամբողջ մեծ բակերում։ Երազում եք։ Քաղաքը պետք է կամաց օրինակ, եթե ես լինեի քաղաքային իշխանության մաս կազմեի, անպայման Երևանի ամենակոկիկ, ամենալավ, ամենաընտիր բակերից Աջափնյակում է գտնվում, եւ այդ Բաքում առանց ես մի օրինակ բերեցի ուղղակի, հա, ես չգիտեմ կամ Էրեբունիում կարելի Երևանի ամենամեծ շենքերից մեկը է, հա, այդ որ ասում են Զոնքաչի լեզու խաղաղ ունի, կամ մնացած տարբեր այդ մեծ բակերում պետք է ունենաք տոնած, այսինքն քաղաքը ոչ միայն կազմակերպի
հրապարակում գլխավոր, այլ նաև հետո կա հիմա նաև չէ տարբեր վարչական շրջաններ ունեն իրենց ոնց որ հրապարակները։ Բակերում է պետքա լինի, որտեղ բակերը հիշում եք, երբ որ ես ամեն դեպքում փոքր էի, դուք երիտասարդ եք, բայց գիշեր մենք բակերում ամառային ճամբարներ էինք անում։ Ճամբարների հիմնական նպատակը այն բակի երեխեքին կամ կողքի բակի երեխեքին իրար ծանոթացնելն է կամ ավելի մոտեցնելն է, մերձեցնելն է ծնողներին եւ այլն։ Այն ինչ որ ես հիմա Երևանում նկատում եմ, որ դա այլ սոցիալական խնդիր է, որտեվ դպրոցները սկսում են ծնողներին ընկերացնել։ Երևանում մենակ ես մեր դասարանում 40 աշակերտ կա, բայց որևէ մեկի ծնողը առանձնապես որևէ մեկի ընկերություն չէր անում կամ կողքի դասարան, բայց հիմա Երևանում հատկապես այդ կենտրոն դպրոցներում շատ մոդա է, արեց ծանոթանում են ընկերուներում են, որտեվ իրանք մի սոցիալական բանի մեջ են իրանք պատկերացնում, էփվում են այդ կացը, գնում են իրար հանգստանում, արդեն ձևավորվում է նոր ինչ որ, չգիտեմ, ճակերտավոր կա, ոչ ճակերտավոր, էլի տանել, դա նոր տարվա եւ ընդհանրապես տոնածառի արարողության սոցիալական մաս, այս ընդհանրապես մի մասը, մենք կարող ենք մի ամբողջ հաղորդում նվիրենք դրան, բայց ես շատ կուզեի, որ ոչ միայն վարչական շրջաններում, այլ նաեւ մեծ բակերում լիներ դա, հասկանում եք, ու թաղամասերով, օրինակ, չգիտեմ, կոնդու ունենար, անպայման, կոնդու ունի շատ լավ տեղ, չգիտեմ, սարի թաղա ունենար, չգիտեմ, Մուխանաթափը իրան ունենար, Արեշում դե ինչ որ առանձին իր մասներ, Զեյթունի, ասենք, որոշ թաղերում կամ ավանում է բակերի մեջ լինել, բակերով կարողանանք, որտեղ իրականում նույն կոവിഡ്ի ժամանակ ասված ոչ ան, եթե կլինի ինչ որ աղետներ կամ այլ պատերազմական վիճակներ, մենք խաղ կառավարվելու է բակերով, չի կառավարվելու ամբողջ քաղաքով կամ անգամ վարչական շրջաններով։ Դա այս վերջին քաղաքային պատերազմները ցույց են տվել, բայց վատ բաներ պատերազմը դնենք լավ։ Այս զատենք մեր կարևոր տոնական տրամադրությունից, իսկ քաղաքաշինական ուրբանիստիկայի առումով հրապարակի, դուք պատկերացնում եք, այդ գեղեցիկ հրապարակը մենք դեռ ունենք, չէ՞, իրոք սիրուն է, ես մոռանում եմ, եկեք չեմ ուզում նաև վատ բան խոսամ, որ 2 տարի առաջ ինչ խայտառակ կառավարության շենքը, որ Ալեքսանդր Թամանյանի գլուխգործոցներից օպերայի հետ մեկտեղ, այդ Վերզիտի վրա չնայած նախկինում են եղել, իրենք անկեղծ եւ արդար, բայց հիմա ավելի հերնանիցեցին այդ շենքերի, ես չգիտեմ, երբ հուսով եմ, դեռ հայցեն վաղեմությունը չանցնի եւ մի օր համար պատասխանատուներ կլինեն այդ շենքերը բարբարոսաբար վնասելու համար, որտեղ ես ինչ որ մեկ, ինչ որ մեկի ծանոթ հաղթել էր տենդերը եւ այլն, այսինքն եթե չեմ սխալվում, մեր հարևան երկրներից մեկն էր, որ էմոցիա չունի այդ շենքի պատասխանատու համանյանական շենք էլ, չեմ ասում կառավարության հրապարակից, Ֆերզիտը ի տարբերություն տուֆի կամ այլ քարերի, հողային շարժը շատ է, երբ որ դու իրան մեղում ես կամ բան, ինքը մեկ ամառ ձմեռից հետո արդեն գնալով քանդվում է, չես կարող վերակել, Ֆերզից անհնար է վերականգնել։ Բայց դրա համար, չէ՞ օրինակ այդ մասով մենք խնդիրներ ունեցանք, բայց մյուս խնդիրը, երբ որ ասում եմ այդ օրինակ նախ ես դեմ եմ, որ այդ աստիճաններով են, չեմ հասկանում, այդ աստիճանները ինչի համար են, այսինքն, երբ որ դու պատկերացնում եք, մեծ մասը տատիկ պապիկներն են տանում իրանց երեխաներին տոնածառ, պետք է աստիճաններով բարձրանան, ինքը մոտավորապես 2-3 հարկի բաժին, հետո ուղի գնան, հետո իլիչնեն, այն դեպքում տոնածառի մոտ որևէ բան չի կատարվում, այսինքն այդ տոնավաճառը ներքևի հատվածում է, հասկանում եք, այստեղ ընդհանրապես բան չի կար, գալիս են ասում, այսինքն նկարելուց է դու չես կարա հերվից, եթե ուզում ես հերվից նկարես տոնածառը ամբողջությամբ այդ բարձրության վերև, այդ պիտի դիմացի մայթից նկարես։ Այստեղ անհասկանալի բաներ կան քաղաքաշինական, որ պետք է այդ տոնածառը ընդհանրապես բերել առաջվա այդ Լենին պապիկի արձանի տեղը թող դնելով, ասես ու պարտադիր, որ ինքը կապված ուներ մի բան հետ, կամ բերին այդ ֆանտանների մոտ, այդ մեջտեղ դնելը չեմ հասկանում, չէ՞ մեկը արել է, ժամանակին է սխալ, հիմա որևէ մեկը չի ուզում շտկի, որտեղ այստեղ որոշում կայացնելու հարց կա քաղաքապետաներում։ Երկրորդ օրինակները շատ են, որ չի կար այդ հրապարակում, որ դու այդքան գումար ես ծախսում, կարևորում ես հրապարակը, ես պարբերաբար այս հարցը բարձրացնում, բայց ինձ համար այդ հարցը շատ կարևոր մարկեր է քաղաքային այսօրվա իշխանությունների, ինչքանով են տիրապետում Երևանի խնդիրներին, ինչքանով են adekvat եւ ինչքանով են կարևոր անկարևորից կարողանում տարբերել թե չէ։ Դա մի հատ հենասյուն է, ստորբ, այսպես ասած, առաջարկ գործնախարարության մոտի, դեպի երբ որ հրապարակից գնում ես դեպի Ամիրյան փողոց, ուրեմն արդեն եւի 10 տարի կլինի այդ ստորբը վթարված է, խփել են, չոր ժանգոտել է, խայտառակ վատ վիճակ, այսինքն եթե կենտրոնում կարող է 10 հատ տենց ընդհանրապես հենասյուն չգտնես, բայց դա հրապարակինն է, կառավարության, վարչապետի, չգիտեմ, ամենակարևոր տուրիստական եւ լավ հյուրանոցի եւ կարևոր խաչմերուկում է։ Միջև հիմա այդ արդեն երևի քանի քաղաքապետ, չգիտեմ, 5 քաղաքապետ փոխվել է, այդ հենասյունը տենց ծռած ժանգոտ էլի դեռ դրած է։ Այդ դա է կարևոր, այսինքն մենք չենք կարողանում ռեալ անել։ Կենտրոնանում ենք դեռ սկսում ենք չհավատալ իշխանությունների նպատակին, այսինքն հասկանում եք, որ ընդհանրապես պետքա այդ Խլեբ Իզրայելիշյան հայտնի, հա, այդ
բանով են շարժվում, որ մարդկանց զբաղացնեն, բայց Փարքասո նաև որևէ խնդիրներ չեղավ, որտեղ ես տեսա ու նկատեցի եւ տարբեր, որ հրմշտոցներ են եղել, պետքա նեղ ա եղել, չեն կարողացել գրել Փարքասո որևէ դեպք չի եղել, բայց քաղաքային իշխանությունները շատ մեծ պատասխանատվություն պետք է ունենան նմաններ միջոցառումը կազմակերպելու համար։ Բայց ընդհանուր սիրուներ ես կարծում եմ ավելի գումար պետք է ծախսեն։ Պարոն Մնացականյան, բայց մենք այդ տոնական տրամադրության բարոյական կողմին անդրադառնանք, գիտեք, վստահաբար քննադատությունները հնչել են, որ հետ պատերազմյան շրջանում, երբ բազմաթիվ ընտանիքներում դեռ այդ սուքը հաղթահարված չէ ու մյուս կողմից ունենք այսպիսի ճոխություններ են իրենց թույլ տալիս իշխանությունները, օրվա իշխանությունները, այդ բարոյական կողմը կամ այդ տեսանկյունից հարցին մոտեցողները որքանով են ճիշտ, կամ եթե ճիշտ չասենք, իրենց ինչպես մխիթարենք կամ բերենք այս տոնական տրամաբանության մեջ ներգրավել։ Չեմ ուզենա շատ էլի այդ հարցին ծանրանալ, որովհետև ինքը իհարկե շատ նուրբ ու շատ վտանգավոր հարց է, պետք է շատ նրբանկատներ անգամ որևէ մեկին չնեղացնել, բայց գիտեք, հենց դա համար եթե մենք խոսում ենք սուկ, երբ որ մենք խոսում ենք այս մեր սկսած մեր շատ կրիզիսները սկսած որ հիմա փորձում է իշխանությունները ստեղծել մեր հասարակության քաղաքացիների գլխին, օրինակ նշեմ ոնց որ մեր հայ առաքելական եկեղեցու հանդեպ այդ ոտնձգությունները գալիս է դրանից, բայց եթե մենք առաջ շարժվենք այդ եկեղեցական բաներով, սուքը մենք հասկանում ենք, չէ՞ ինչ ունենք, մենք ունենք ինքնահող, մենք ունենք 7-րդ օրը 41 տարին։ Մենք կարծում եմ չպետք է մոռանանք, որ էլի դա մանկական եւ երեխաների տոնն է։ Չպետք է մոռանանք, որ նման միջոցառումները հենց պետք է հիշեցնել, որ նաեւ կյանքը շարունակվում է։ Այ ուրիշ բան, որ այսօրվա իշխանությունները ես չգիտեմ ինչքանով են օրինակ հրավիրել մեր 44-օրյա կամ մնացած այլ պատերազմյան Արցախյան պատերազմյան զոհվածների ընտանիքներին, ինչ նախապատվություն տվել նրանց, հա, մեր, ասենք, հաշմանդամներին, պատերազմի մեր տղեկին, մեր սկսած օրինակ Արցախահայերին, որ հիմա Հայաստանում են գտնվում, ինչ պայմաններ, օրինակ մենք գիտենք տարբեր քաղաքներում, տարբեր շրջաններում կան ինչ հնարավորություն, օրինակ ավտոբուսներ տրամադրել եք, որ այդ մարդիկ կարողանան գան, հա, ներկա գտնվել, մասնակից դառնան, այդ նման աշխատանքներն են շատ ավելի կարևոր, որ թե չէ հարցը նուրբ է, ես չեմ ուզենա շատ ծավալվեմ այդ առումով, որտեղ ես ունեմ իմ մոտեցումները, բայց կարծում եմ, որ չմոռանանք, որ իրականում անգամ ընտանիքներում, եթե դժբախտություններ լինում եւ փորձություններ, անգամ ընտանիքի անդամները փորձում են երեխաներին զերծ պահել եւ ինչ որ բաներով, հա, ուրախացնեն կամ, չգիտեմ, շատ նուրբ հարց է դա։ Ես իմ խոսքի սկզբում, պարոն Մնացականյան, ասացի, որ խոսելու ենք Երևանի ու երևանցիների խնդիրներից ու ցանկություններից։ Հիմա երևանցիների ձևակերպումը ո՞րն է ձեր համար։ Դուք բոլորին կանվանեք երևանցի։ Ով է ձեր համար երևանցի։ Դե մստից իմ համար նա պետք է հասկանանք ինչ է երևանցին։ Իմ համար, որ ասեն երևանցին ինչ բառով, հա, կարելի է, որտեվ ես հիմա մի հատ ուզում տենց Facebook-ում շարք սկսեմ, որտեվ որպես սոցիալական չասեմ հարցում, բայց շատ հարցերի պատասխանի ոնց որ հետադարձ կապ ունենամ։ Իմ համար առաջերտին երևանցին դա շնորհքի մասին է, որ երևանցին պետք է շնորհքով լինի։ Այ ինչը դրա մեջ մտնում, դա արդեն ամեն մեկի կրթությունը, արժանամակարգը, դաստիարակությունը մի բան է։ Մեկի համար կանանց ներկայացում, չգիտեմ, վիրավորական բառը չասելը, մեկը հանդեպ եկեղեցու հանդեպ հարգանքով լինելը, մեկը մեծերի հանդեպ լինելը, մեկը ընտանիքի անդամների, ընդհանրապես մեկը փողոցում, ասենք, չգիտեմ, մեկը թքում է, մեկը ծխախոտ է գցում, մեկը հասկանում եք վատ է, ասենք մեքենա անգամ սկսած մեքենաների այդ վարման կարգը, ձևը, շնորհքը, այդ ամեն ինչից դու կարող ես հասկանաս այդ մարդը մոտավորապես ինչ արժանամակարգի մարդ է, բայց երևանցիությունը մի բառով եթե ասես, ինքը շնորհք է, բայց այդ շնորհքը պետք է ունենա կոդեքս, որտեղ շատ դեպքերում եթե վերցնենք աշխարհի ամենատենց հիմնական, չէ, ուժեղորեն ոնց որ Ճապոնիա մեծ սակուրաները ունեցել են իրանց ամեն մեկը ինչ որ չգիտեմ ջենտլմեններ անգամ են, մեկը նյուսը եւ այլն տարբեր երկրներ կարողացել են։ Մենք այդ շնորհքը մեր մոտ շատ ավելի տենց բանավոր կերպով անցել,
չի ձևավորվել որևէ ձև, ասենք, բայց ես կարծում եմ չէր խանգարի, որ թեկուզ ինչ որ տենց չասեմ կատակով, բայց ոչ պարտադիր իրավական նորմ որպես գրանցված, բայց ինչ որ մի հատ տենց մի բան գրքույկի պես լիներ, առաջարկներ, թե ինչա ոնց պետք է մարդ, ասենք որ գիտեք որ ասում են կա Երևանցի, կա կարգին Երևանցի, կա սրտացավ Երևանցի, հասկանում եք, այդ ամբողջ ինչ որ մի բան բացատրություն ունի։ Ամեն մի շրջապատում մի ձև են հասկանում այդ կարգինի կամ սրտացավի կամ շնորհքովի, բայց մենք պետքա մի հատ բանավոր չէ, գրավոր լավ կլիներ, այդպես մի հատ հետաքրքիր կլինի, օրինակ համալսարանում ես գիտեմ հիմա սոցիոլոգիա ամբիոնում կամ մարդաբանության ամբիոնում կարելի է խնդրել դες մի հատ հետազոտություն անել կամ մեր նույնիսկ Եվրաքաղաքային պլանավորման ինստիտուտի հետ ոնց անենք ինչա ամեն մեկը պատկերացնի ինչա ես օրինակ մի օր ուզում տենց հարցնեմ ինչա ձեզ համար մարդամուտությունը որտեվ այդ մարդամուտությունն էլ է իմ համար երևանցիություն բայց եթե մարդը շատ լավ շնորհքով երևանցի է բայց կարող այդքան մարդամուտի չես կարող ասես որ ինքը երևանցի չի բայց երևանցիները կյանքում զորբայություն չի անի խաղահրապարակում բակի բերի կառույցի օրինակ ավտոտնակ ասենք սրտացավ երևանցին երբեք չի լինի որ ասենք որ տենում են ծառեր ոչնչացնում են կենտրոնի ինքը չի լինի որ ինքը չարտահայտվի կամ գնա ասենք ինչ որ մի ձև փորձի մասնակիցն էլ խնդրին կարգին երևանցին երբևէ չի կարա օրինակ մայթի վրա մի հատ անշնորհք բան կառուցի կամ սարքի որովհետև ինքը ասենք կարգին երևանցի է ինքը հասկանում է որ ինքը ընդամենը բնակիչ է Երևանը քաղաքը միշտ մնալու է իսկ իր հետքը ջնջվելու է բայց մնալու է վատ հետքը մնալու է վատ անունը հասկանում եք իսկ երևանցիությունը ինքը նաև պետք է այդ մարդամոտության բարիության որովհետև շատ դեպքերում Երևանում բարիությունը խառնում են թուլության հետ բայց շատ դեպքերում դա հենց դա սիրակությունն է կամ վստահությունն է այդ դա է պետք բայց դա հիմա մենք ինչ խոսում ենք մենք որևէ տեղ չենք տեսնում քաղաքապետարանը չէ բայց գիտեք որ քաղաքապետարանը նորմալ երկրներում եւ պետք է օրինակ չասեմ ռազմավարություն բայց թեկուզ ինչ որ բաժին պետք է ունենար նաեւ հիմնական ռազմավարական փաստաթուղթ որ մի օր պետք է Երևան ունենա այդ Երևան ընդհանրապես յուրաքանչյուր քաղաք բայց հատկապես մայրաքաղաքը Երևանի նման մայրաքաղաքը որն ունի տարբեր քաղաքաշինականից մինչև տենում եք էկոլոգիական խնդիրներ ինքը պետք է պարտադիր ռազմավարական master plan ունենա այդ փաստաթղթում պետք է գրված լինեն այդ սա հարցերը թե ինչա Երևանը ինչա Երևանցու հոմանիշը ինչա երևանցիությունը ինչա ընդհանուր ոնց ենք մենք պատկերացնում Երևանի ապագան եւ ոնց պետքա զարգանա օրինակ մենք չգիտենք Երևանը ոնց ենք ուզում զարգանա լայնքով բարձրահարկերով ոնց պիտի վերև բարձրանա միտումներն ինչպիսին են չի երևում որ այդ բարձրահարկերի վրա է միտում չկա ընդհանրապես որտեվ եթե չկա ռազմավարական master plan դա գալիս է նրանից այսինքն ամեն քաղաքապետ հիմա ասենք Երևանում փոխվեցին 7 տարվա մեջ օրինակ 5 քաղաքապետ 8 տարվա մեջ, հա 5 քաղաքապետը այդ պահին ինքն է որոշում, որտեվ ոնց որ վարչապետը լավ չի հասկանում, թե տենց իրան շոուներ են պետք, ասում է ինչ ուզում եք արեք։ Ինքը որոշում է մի քաղաքապետը ասում է, չգիտեմ, հյուսիսն եմ զարգացնում, մենք ասում ենք նորագյուղն եմ զարգացնում, մեկը ասում է գնում ենք դեպի, չգիտեմ, այս կողմ մեկը աճ, մեկը ձախ, մեկը սենց ենք զարգացնում, չկա դա, այդ դրա համար որպեսզի չառաջ քաղաքապետը ընդհանրապես քաղաքական պաշտոն է։ Դամար օրինակ եթե լիներ գրագետ համակարգ կառավարման մոդել, նախ քաղաքապետը ֆունկցիան լրիվ ուրիշ պետք է լիներ։ Բայց օրինակ կարողանալ գլխավոր քարտուղարի ինստիտուտ ոնց որ կարգգործնախարարությունում կամ տարբեր քաղաքներում նաև կա, չգիտեմ, կամ City-Clerk ոնց որ քաղաքապետեր կարան փոխվեն, բայց հիմնական ստրատեգիան իրեն գիտեն 4 հատ քաղաքապետ փոխվի, քաղաքը գնում է 30 տարվա այսինչ ուղղության զարգացման։ Ինքը ասում է օրինակ մենք մորատորիա ենք հայտարարել, մենք ասում ենք եկեք փոքր կենտրոնում մորատորիա հայտարարենք որևէ շենք չկառուցի փոքր կենտրոնում, միջև չլինի ռազմավարական master plan-ը։ Որտեղ այնտեղ որտեղ բակ է Հիմա մեկը գնում է երկու հատ գարաժ առնում, կողքի քանդաստուն անում, հա, երկու հատ կողքի զավթում անում, գնում են քաղաքապետան, ծանոթ, բարեկամ, չգիտեմ, խավոր, սանիկ, մարդ են գտնում, վրըստում են, խափում են, ինչ որ շենքեր են կառուցում եւ այլն, գնում են Ապեզենստանում, գնում են բակի բնակիչներ ու սա արդեն կենտրոն հերթական խնդրի կրակի մեջ են ընկնում, որտեղ այդ քաղաքապետը չի կան, կողքդ ուժ չունի, կողք գլխավոր ճարտարապետների ժամանակ կար, չգիտեմ, այդ հաստիկներ հիմա չկան։ Ասենք չգիտեմ, այդ քաղաքացիական խորհուրդը բանից լիազորություններ ունեն, բայց ես չեմ լսել որ այդպես ռեալ բաներ մերժեն, մեծ պրոբլեմատիկ, լիքը մարդու մերժել են այնց անկապ։ Ես ուզում լուրջ պրոբլեմները որևէ բան չեն մերժել, այսինքն ոնց կարելի է Երևանում թույլ տալ Սարյան փողոցի վրա
Սիրուն գլխավոր ճարտարապետ Սարապյանի գործի հայ փոստի շենքը ինչ որ մեկը մի հատ կազմակերպություն որոշի քանդի ասենք աշխարհի համաշխարհային անունը տենց միշտ ծածկվում են ու պահկվում են տենց կամ հայտնի ճարտարապետի կամ համաշխարհային այդ ոնց էր այդ շենքերը որ կան այդ տարբեր բիզնես կենտրոններ են կառուցում եւ այլն, այսինքն ճարտարապետական գրասենյակից են բերում։ Մենք շատ ուրախ ենք, բերեք, բայց մի օր եկեք թող Երևանը որոշի օրինակ, Նորագյուղի կողմը, չգիտեմ, Դալմայի կողմերը, ուզում է թաղամասարկի, թող սարքի, այսինքն որ որևէ բան չի տուժելու ստեղ։ Բայց կենտրոնում չի գալի Սարյան փողոցը ինքը արդեն կանգնած է, որ դու հասկանում ես Սարյանը պրոբլեմատիկ է, հələ նախ վիճելի է իրանց արած Ես ինքս ուզեցել եմ Սարյան դառնալ որպես քաղաքային պլանավորող միակողմանի, բայց Սարյան չէր կարող դառնալ միակողման, հիմա դառնալ շոսե 5 մեքենայի գծով, երկու կողմից մեքենաներ են կանգնում, որը սխալ է, մենք էլ ենք առաջարկում։ Բայց Սարյան փողոցը, եթե ասում ենք միակողմանի, չի նշանակում դառնա տրասա։ Սարյան փողոցը, երբ որ ասում ենք միակողմանի, ինքը առաջերտին օրինակ, պետք է մայթերը լայնացնել։ Ամենակարևոր բանը Էլիզա ջան, այս քաղաքի համար դա մայթերն է, մայթերը Երևանում հատկապես կենտրոնում պետք է լայնանան։ Դա է այս քաղաքի ամենակարևոր ըստ իս փրկությունը։ Ես պատրաստ եմ դեբատների մասնակցել, կռիվների, չգիտեմ ինչ են ուզում, բոլորի հետ, ով կուզեն։ Ամբիցիա չունեմ գա քաղաքապետը, թե ով ուզում է հավաքանի իրանց տուկ, տրանսպորտի բաժնից, քաղաքաշինության հանդիպենք, բացատրենք ինչի է տենց։ Երևանի կենտրոնի բոլոր փողոցները պետք է հատկապես մայթերը լայնանան։ Այլ ոչ թե թանկացնես կարմիր գծերը, մայթերը լայնացնես, բնականաբար այդ մեքենաները չեն կանգնի, բայց դա չի լինի մենակ մայթերը լայնացնելով։ Դա չի լինի միակ միակողմանի անել Սարյանի փողոցը։ Սարյանի փողոցը Վերցնենք օրինակ Լեոյի հատվածից միջև Ամիրյանի հատվածը, մայթը ընդհանրապես գոստին է չհամապատասխան այդ 1.50 մետրը։ Բայց արդեն 5 մեքենայի տեղ է, իսկ ավելի չի դուք մայթերը լայնացնեք, որ ասում ենք միակողմանի, կներեք ուղղակի ավարտեմ, պետք է մայթերը լայնացնել։ Սարյանի վրա մենք նախատեսում ենք լինել անպայման տրամվայ պետք է լինի։ Մի օր Երևան քաղաքի փոքր կենտրոնում պետք է լինի տրամվայ։ Մյուս կողմ էլի ոչ թե պարկինգներ լինեն, այսինքն կայանատեղիներ։ Պետք է լինեն հեծանիվային գծեր, որտեղ ինքը տուրիստական լավ ռեստորանների հատված է։ Հիմա ինքը դարել է Խանջան փողոցի պես կամ Երևան-Սևան տրասայի նման բան, մի օր այդ ռեստորանները փակվել, ինքը արդեն աղմուկը շարժը շատ է, վտանգավոր, ինքը էլ այդ հաճելի փոքր փողոցի այդ իր բանը կորցնում է, հասկանում եք, այդ խորհրդավոր բանը, ինչ որ կա հիմա Արամի փողոցում, Կողբացիում կամ Փարպեցիում։ Դու պետք է անես, երկրորդը պետք է օրինակ մտածես, չգիտեմ, բուլիժնիկ անես, հա, պարտադիր, որ ասենք մեքենաները դանդաղ շեն, ոչ թե տենց արագ գնան։ Այնտեղ կա դպրոց, այնտեղ օրինակ կամ նույն Պուշկինի խաչմերուկին զեբրաներ կա, որ երկու մեքենա կանգնում է, երրորդը կարող է գա փորձանքի մեջ գնանք։ Մենք տենց ունենք տենց էլի փողոցներ, որ շատ վտանգավոր առանց բան լուսացույցի ամեն հարցի լուծում չես, հասկանում եմ։ Բայց այդ սաղ իրար հետ պետք է լինի, այսինքն ոչ թե ընդամենը փողոցը փակես կամ միակողմանի սարքես, այլ դու անընդհատ պետք է աշխատես, երբ որ այնտեղ էլի խանութ կա, այդ Պուշկինի խաչմերուկում էլի ոնց կանգնում են առաքման մեքենաներ, տենց միջևը միշտ երկրորդ երրորդ շարք ռեստորաններ կանգնած։ Մեկը մի հատ ինչ որ տենց օլիգարխոտ հարուստ մեկը գալիս է այդ Սարյանի ռեստորանից մեկը իր մեքենա Rolls-Royce դեվից ախրանաներ, էլի չի լինում, այսինքն այդ քաղաքային կառավարումը համակարգային խնդիր է, դե մենակ քաղաքի խնդիրը չի կամ մի թաղապետի կամ մի վարչության, այդ ամբողջը իրար հետ այդ հասարակական կարգի պահպանություն կա, բարետներ կան, այդ ամբողջը 24 ժամ պետք է աշխատի։ Բայց այդտեղ բնակչության դերը, պարոն Մնացականյան, այսինքն որոշումները դուք մեխանիզմը նշեցիք, թե ինչ մեխանիզմներով կարող են ինչ որոշումներ կորզել, ասենք, թե կառուցապատողները, թե ընկերությունների ղեկավարները քաղաքապետարանի հետ գտնվելով կապի մեջ կամ ունենալով մարդիկ, բայց բնակիչները, բայց ուր են մեր բնակիչները, որոնք պետք է դիրքորոշում հայտնեն, երևանցիները ընդհանրապես մեր որոնք պետք է համաձայն չլինեն եւ իրենց չհամաձայնությունը հայտնեն։ Դե գիտեք, կան հենց մեր մասնագիտության ուրբանիստիկայի ամենակարևորը քաղաքի զարգացման մեջ շատ կարևոր են ընդհանրապես քաղաքացիներ բաժանում են 3 խմբի ամենակարևորն ակտիվ քաղաքացիներն են ունենք մենք այսօր ակտիվ հա ունենք ինչ որ մասը ունենք բայց ասենք շատ դեպքերում այդ ծավալի չունենք այսինքն նույն ծառերը որ մենք կտրում էին արդեն մի առաջին հանդիպանը համասարանի մոտ այդ որ Ալեք Մանուկյանը կտրում ենք հավաքվել էինք, ասենք 13 հոգի, որից կեսն էր հայ կամ երևանցի։ Մնացածը մեր հյուրերն են Ռուսաստանից, ինչ շատ բոլորից շատ շնորհակալ եմ։ Այն մյուսին արդեն իրանք այնքան ինքնակազմակերպեցին, քաղաքապետան դիմացով կանգնացեցինք, արդեն մոտ 3-4 մարդեր հավաքվել, էլի մեծ մասը երևանցի չէին։ Այսինքն Երևանի բնակիչներին, բայց կներեք։ Ես շատ ուրախ եմ, որ մեր Երևանը ինքը շատանում է նոր բնակիչներ, որտեղ ամեն մեկ նոր շնորհք, նոր բան է բերում։ Ես մենակ ուրախանում եմ, իրանք բարձում ավելի։ Բացարձակապես, ես ընդհանրապես
էլի եմ ասում, այդ նույն երևանցիությունը կարա ռուսներ ունենա, կարա հնդիկներ ունենա, այսինքն այդ շնորհքի հարցն է։ Հիմա կյանքը ցույց է տալի, որ այդ ռուսները ավելի սրտացավ են Երևանի մաքուրոթով, քան երևանցիները։ Իրանք են այդ հարցը առաջ բաց է։ Իրանք են ավելի աղաղակում այդ ծառերի սպանդի համար։ Որտեվ Երևանցին ասում է դե լավ ինքը չգիտեմ խի ինչ որ տենց սակրալ բան ունի իշխանությունների հանդեպ ասում լավ եթե իշխանությունը անում դե լավ անում կամ ճիշտ անում չգիտեմ ինչ վստահություն կա այդ որտեղից եկած այդ մեկը այդ սութի հայլուրին ա լսում հա այդ հմեկի հանդրանին ա լսում կամ վստահում ասում դե լավ երևի անում են մի բան եւ չգիտեն այդ մարդիկ հավատացած եղեք հարգելի երևանցիներ այսօրվա քաղաքային իշխանությունները կոմպետենտ չեն չկա որևէ տենց առանձնապես կոմպետենտ վարչության պետ Երևան քաղաքում չկա հիմա չեմ ուզում նեղացնեմ անձնավորեմ անհապ չկա հիմա այդ մարդիկ կարող լավ մարդը կամ չգիտեմ պատրաստ չեն էլի այդ գիտելիքները այդ փորձառությունների եւ այդ սրտացավությունը էլ չեմ ասում չեմ տեսել մի բան որ քաղաքապետարի փորձեն ասել չէ չի լինի հա եղավ ինչ ասում ես եղավ շատ բարի կզեկուցենք կանենք այդպես սպասի կարող է սխալը կարող է սխալ են հուշ է կարողա դու էլ ես սխալվում այստեղ կարևորը գալիս է օրինակ որ համակարգն է սխալ օրենքի Այստեղ պետք է ունենա գեղագիտական խորհուրդ պարտադիր։ Որոնք այդ գեղագիտական խորհուրդը օրինակ ասի նախ այդ շենքը թողում ենք թե չէ քանդեք թե չէ լավ դի քաղաքաշինական խորհրդի ավելի մասը բայց նաև գեղագիտական խորհուրդը ասի բան քաղաքապետ ով ուզում է լինի մի օր մենք փոխվել են չէ քաղաքապետերը ժամանակի ոնց եղավ մենք երիտասարդական պալատը կորցրեցինք կամ Սևան հյուրանոցը կորցրեցինք կամ շատ շենքեր կորցրեցինք հին Այդ գեղագիտական խորհուրդը պետք է ձեն հանի ու այդ գեղագիտական խորհուրդը այս որ հիմա մի հատ կա Ոնց էր այդ խորհուրդը նախագահային ես իմ ինչի խորհուրդ անվտանգության չեն հանրային խորհուրդ հա անիմաց չգիտես ով է նույն մարտիկ նույն ԿՊ բան նշանակել է վարչապետման ամեն մեկը ով տենց խելոք տենց իրանց լսում է տանեն մի հատ ձև այդ հանրային խորհուրդ տանեն մի հատ իրանցի պատի մոտ այդ մարդկանց բերը խցկել են սարքել են հանրային այդ մարդիկ հանրային չեն այդ մարդիկ չեն ներկայացնում Հայաստանի Հանրապետության Երևանի շահերը Երևանինը հաստատ կարամ ասեմ Երևանի անունից Մեկը ծպտուն չհանեց, որ նույն օրն եմ ասում, ուզում են հիմա, չգիտեմ, Օրբելիում սարքեն 535 հարգանի շենք կամով։ Դուք պատկերացնում եք Օրբելի փողոց ինքը արդեն մեծ մաս օրվա կանգնած է։ Ես անընդհատ պետքա դա ասեմ աղաղակի, որ մարդիկ հասկանան դա անդառնալի է լինելու։ Բայց այդ գերագիտական խորհուրդը առանց վիրավորելու կանչի այդ կառուցապատողներն ասեն հարգելիներս։ Օրինակ, այդ սիրուն դրոներով շոու նոր տարին որ արել են, չէ՞։ Շատ ժամանակակից եւ շատ սիրուն բան է շնորհակալություն, բայց սա պետք է քաղաքիներ ծառայ։ Ես անցած օրը տեսա քաղաքապետանը Yandex-ից սկսում աշխատել, որ ինչ որ արհեստական բանականության օգտագործելով փոսերի կամ տարբեր խնդիրները գույքագրելու։ Էլի շատ լավ է եւս, բայց եկեք այդ դրոներին ասենք օրինակ հիմա ուզում ես Օրբելիում 535 հարգանի շենք կառուցես կամ այդ Հայփոստի շենքի տեղ որ ինքը արդեն բարձրության վրա արդեն բարձր շենք էր 3 անգամ ավելի բարձր 50 հարգանի շենքը 18 հարգա ինքը համարենք լավ 20 հարգի բարձրությունով 2-3 անգամ ավելի բարձր շենք է որպեսզի Երևանցին հասկանա ինչ շենք է լինելու եկեք դրոներով լուսավոր մի հատ եկեք այդ շենքը կառուցեք մի օր գիշերը եկեք նորմալ քվեարկության դնենք ոչ թե այդ Facebook-ի լայքի մակարդակի ոնց որ կասկադում արեցին այդ հայտարարությունը հասկանում եք այլ ռեալ մի հատ հասկանանք վստահելի կայքով վստահելի ինչ որ քննարկում վստահելի լսումներ կազմակերպենք ասենք մենք ուզում ենք որ Երևան քաղաքի այդ Հայփոստի շենքը այդ կենտրոնական տեղը լինի 50 հարկ շենք այսինքն Երևանի փոքր կենտրոնի լրիվ համայնապատկեր լրիվ տրամաբանությունը փոխվելու է Բայց ում ասես, այսինքն վարչապետին վեճը չի, ինքը Իջևանում մեծացած է, Երևանը տենց էմոցիաներ չունի, ախպերից հետաքրքիր չի, ուրախացել է տեսել համաշխարհային տնտեսական ինչ որ այդ շենքն է գալու, չգիտեմ, տես չի լինում, դա սխալ է, անում եք, արեք, մենք դեմ չենք, բայց ուրիշ կենտրոնից, փոքր կենտրոնից հեռու արեք, այդպես կուզենամ օրինակ կենտրոնի թաղապետի դիրքը բանը լսեմ, քաղաքին խորհրդի կարծիքը լսեմ, ես ուզում եմ քննարկումներ, ինձ արդեն հետաքրքիր չէ դիսպեչերականները ամեն երկու շաբթեր, որտեղ տեղ պարզ է, ոնց որ կառավարության նիշտը, գնացեք էսի փագի, գնացեք, էսի հարգանք չի Երևանցու հանդեպ։ Ոնց կարաս մեկին ասես գնա խանութը փագի Ինչը նրա համար մարդը սխալվել է, կարող է մի աշխատողի համար դու ոնց ես բռնում, ասենք այդ համակարգ ես քանդում, այդ մարդիկ վարկեր ունեն, այդ մարդիկ չգիտեմ օրինակ եմ ասում, բայց վստահությունը դուք է լավ գնում ես հեծը քաղաքական, հա, վերցրեցիր, խլեցիր, ընտրության ես պատրաստում, դիմի օր բարձր Լոնդոնի արբիաժում դա առաջ պատասխան տաս, չգիտեմ որտեղ կլինես, բայց Երևանում դու ոնց կարաս խանութը, խանութը ոնց որ հասկացա կոմպյուտերի կամ հեռախոսի բանի խանութ է։ Ու երբ որ այն դեպքում որ դու լեգիտիմությունը չունես, որտեղ Անդադ կողոկուշտը ասում են էսի է բիզնեսմեն էսի մտավ, չգիտեմ ես այն արեց շատ նուրբ հարցեր են, այստեղ փորձում կոռեկտ լինել, բայց այստեղ շատ դժվար է։ Բայց Երևանցին դա տեսնում է, չէ՞։
Այդ դա է խնդիրը։ Ասում օրինակ, ասեք եք դրոներով արեք սիրուն։ Կազմեք այդ 50 հարգը, 2-3 գիշեր, թող դա մնա Երևանցի մի օր տեսնի, երկրորդ օրը մտածի, երրորդ օրը քնի դրա հետ, չորրորդ օրը կարծիքը ասի։ Նույնը բանում Օրբելին։ Օրբելին հարցը մենակ այն չի, որ ինքը Օրբելին արդեն կենտրոնից ավելի բարձր տեղ է գտնվում, ինքն ըստ տպարություն ունել ոնց որ անընդհատ քո գլխի վերևը կենտրոն, ինչ որ շենքեր են։ Կարող է լավ են, ես չգիտեմ, բայց այստեղ ստրատեգիա լավ է, էսթետիկայի մասը դնում ենք մի տոն քաղաքաշինական կամ ճարտարապետական արժեքը։ Բայց թե քաղաքապետը ինքը չի հասկանում, որ Օրբելի փողոցում հազարավոր նոր բնակարաններ են ավելանալու, բիզնեսեր, Օրբելին այդ թունելը լավա ժամանակին սարքեցին, այդ 10-20 թունելից ընտրված ժամանակի Երևանում, որ քննարկվում էր 90-ական, 80-ական, թունելը մենակ Օրբելի թունելը կարողացան անել, հասկանում եք։ Այն դեպքում, երբ որ ես երիտասարդ էի ուսանողական ժամանակ, երբ որ մենք պիտի Կիևյան գնայինք, երբ որ այդտեղ սվետաֆոր էր, դեռ չկար այդ թունելը, արդեն ազգային ժողովի հիմիկվա մոտից սկսած, եթե ավելի ներքև, ձախ շարքի համար հերթ էինք կանգնում ժամ 20 րոպե, որ մտնենք այդ Օրբելին մտնենք, դուք հասկանում եք, հիմա էլի նույն խնդիրն ալելու, քանի կոպեկ արժեր է թունել սարքելը։ Ինչա դրա եղածը, որ 7 տարվա մեջ, 8 տարվա մեջ չկարողացան մի հատ ստորգետնյա, տենց ինչ որ անցուղիներ կառուցել, ոնց որ կարային ասենք այդ Կրկեսի մոտ անեին կամ չգիտեմ, անցած օր այդ Շիրազ Մազմանյան փողոցի այդ որ այդ հատակը, ասես կլոր ծարքել են մեծ ինչ որ տենց կարծեվը եւ այլն, բայց էլի գալիս է որ կողմից գալիս է սխալ բան է, այսինքն էլի պրոբկաներ են, այսինքն դա եմ ասում, էլի այդ կոմպետենցիայի հարցն է, ովքեր են պատասխանատու այսօրվա Երևանի տրանսպորտի պատասխանատուները, ովքեր են չի ավականուներ, փոխանակ այդպես խնդիրներով զբաղվեն, իրար միս են ուտում, դա էլ չի կարելի։ Եթե փորձեք համեմատել, ասենք մի 20 տարի առաջվա կտրվածքով, այն ժամանակվա երևանցիներ ավելի հանդուրժող, թե այսօրվա։ Նայեք, այն ժամանակ 20-ը դժվար ասել, որտեղ վերջին 30 տարին ուրիշ երևանցի եղել, 50 տարի առաջ ուրիշ երևանցի եղել, մարդիկ եղել են հաղկիրտ, երկրորդը մարդիկ, այն ինչ որ հիմա իմ կարծիքով ամենաինչը շատ է պակասում Երևան, դա կարգու կանոնն է։ Երևանը չկա հիմա կարգու կանոն։ Կա պատիժներ, կա ընտրովի ինչ որ տենց մարդկանց թողեն կամ ընտրովի մերժեն կամ տենց գնացեք փագեք։ Այսինքն դա թուլության նշան է իմ համար։ Եթե գիտեք քաղաքապետը, վարչապետը, չգիտեմ մինիստրը, մարզպետը ասեն գնացեք էս արեք ու դա անում է հերոստատեսության։ Նո, դա միշտ էլ եղել է։ Բայց դա արել են տենց ակուրատնի, տենց ոչ մեկ տելևիզորով կամ բանով չի, դա ուրեմն ինքը թույլ է զգում իրան, որ ուզում է ուժեղ երևա, հասկանում եք։ Դա շատ նուրբ բան է։ Ես չէ ուզենա, ով ուզում է լինի, բայց իմ երկրի վարչապետը այդ տիպի մարդին է ու այդ տիպի որոշումներ կայացներ էմոցիոնալ։ Դա նշանակում է ինքը մնացած որոշումներն էլ է էմոցիոնալ կայացնում։ Իսկ քաղաքային ինչ է, քաղաքը դա մինի իշխանություն է, բացի արտաքին բլոկից արտգործնախարարությունից կամ ռազմական, ինքը համարեն բոլոր նույն ֆունկցիաները, սոցիալական, մշակութային, չէ, ինչ կա, կրթական ինքն է կատարում։ Բայց մեկը զբաղվում, օրինակ ինչի պիտի կրթության նախարարությունը որոշի Երևանի դպրոց, էլի կա ռազմավարությունը թող որոշի, ես դեմ չեմ, բայց ինքը չի կարելի, դա համայնքային հարց է դպրոցը, մանկապարտեզը համայնքային հարց է։ Եթե մասնակից չեն, լուռ են, իրենք կրավորական դիրքում են, ինչի պետք է իշխանավորները, պատասխանատուները գնվում է, բայց ախր մեր կյանքից է գնում, չէ՞, դա մենք ենք մեծանում, մեր երեխեքը, ասենք, վատն է, որ դուք եկեք հարցում արեք, տեսեք երեխաների այն հնարավորություն ունեցողների որ տոկոսն է ուզում Հայաստանից գնա, որ տոկոսն է ուզում գնա դուրսը սովորի։ Երբ որ դու մի բանը ուզում ես սարքում ես ակադեմիական քաղաք առանց հստակ նպատակի, այսինքն երբ որ դու ծախսում ես օրինակ 1.800.000 եվրո ծախսում ես ակադեմիական քաղաքի վրա ռազմավարական master plan գրելու համար, ռազմավարական չէ, master plan գրելու համար, ծախսում ես համարյա $1 միլիոն։ Այն դեպքում երբ որ դու ունես $1 միլիոն բնակչություն ունեցող մայրաքաղաք, ռազմավարական master plan չունես։ Հասկանում եք։ Իսկ Դիլիջանի համար Ռուբեն Վարդանյանը կազմակերպեց ահագին բան արեց, որ Դիլիջանն ունենա ռազմավարական master plan, Դիլիջանի բնակչությունը, գիտեք ինչքան ասենք, օրինակ 30,000։ Այս կողմենքով։ Երևանը չունի, բայց դու չունես այդ Երևան չունեցող քաղաքում ռազմավարական master plan, դու ուզում ես համաշխարհային ինչ որ մեծ բաներ անես, չի լինի։ Այս օթի աղտոտվածությամբ, այս, չգիտեմ, կանաչապատման վերաբերյալ այս մոտեցումը վանդալիզմով
Այս կոռուպցիոն մեծ ռիսկերով, այս սխալ կառուցապատումներով, երբ որ ասենք ընդհանրապես բալանսը խախտված, այսինքն կառուցապատումը հաշված չի Երևանի ճանապարհների տարողունակության հետ։ Ու էլի տարբեր հարցեր կարելի է բերել, չի կարա մեր քաղաքը դառնա մրցակցային քաղաք։ Մենք դատապարտված ենք լինելու, մենք պրոստը ընդհանրապես մի հատ քաղաք, ինչ որ մի հատ հասարակ, երկրի մի հատ հասարակ քաղաք, ամոզված եղեք։ Այս շղարշը, որը չգիտեմ, լոսի հայերն են, նրան Ռուսաստանի հայերը գալիս են տուն են առնում, բան, սրանք պետք չի խառնվել, պետք չի սանով ուրախանալ։ Սա վատ բան չի, սա պետք է ընդհանրապես օգտագործել, ունենալ ռազմավարություն, որ ոնց անել, որ միշտ այդ մարդիկ ուզենան գան։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուլբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Կինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Ջակփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջակփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջակփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Ոնց անել, որ ուրիշ մարդիկ է ուզենան Հիմա գան։ փոխողով պետք է լինի, պարոն Մնացականյան։ Մենք ունենք իշխանություն, որը կոնկրետ ժամկետով ընտրվել է, ունի իր քաղաքապետը, որը ընտրվել է, իրենք շատ բաներ չեն հասկանում ձեր թվարկած խնդիրներից կամ ծույլ են, չեն ուզում այդ խնդիրները լուծել, տարբեր պատճառներ կարելի է բերել։ Հիմա ով պետք է կանգնեցնի այս ամենի դեմը առնի։ Ես միայն ինքս լինելով, որ դու նշեցիք իրավաբան եւ նաեւ մարդու մասնակից, ես ինձ համար, գիտեք, հենց ժողովրդավարությունը դեմոկրատիական բացարձակ արժեք է։ Ես ինչ անեմ, ուզում միայն անեմ դեմոկրատական ճանապարհով։ Ես թող լինեմ անակնդամության կլինի կամ որպես երևանցի եզակիներից, որ ես ինքս շատ բաներին եմ մասնակցել։ Պահերի տակ շատ թեմաների մեջ եմ եղել, բայց ես միշտ ասում, սա պետք է լինի դեմոկրատական ճանապարհով։ Դեմոկրատական ճանապարհը 2026 թվականի ընտրություններն են։
Ընկերներ, եթե ինչ-որ մեկը կանի, ես կփորձեմ իրանց կողքը լինել օգնել եւ այլն, չեմ ասում, ես չեմ մեղադրում որևէ մեկի, մեկը կասի փողոցային պայքար, մեկը կասի ես, մեկը կասի այն, բայց ես ինքս փորձում հավատալ դրան։ Վերջին ընտրությունները, բայց ասենք նույն ձևս պետք է հիշեմ, որ մեր գործընկեր, մեր դաշինքից Փարաքարի, մեր Վալոդիա Գրիգորյանի ինչ եղավ իր հետ եւ իր ընտանիքի եւ համայնքի հետ։ Սիրված, ֆանտաստիկ սիրված արտակարգ մարդ, ընկավ այդ, ասենք, քաղաքական միջև հիմա չբացահայտված այդ մեզ հետ այդ կատարողը չէ, ոնց որ մեկը գասի է այս զենքում, այս զենքը գտել եք այդ մարդը զենքի շարունակությունն է, բայց ինչա հետևը չեն գնա։ Իսկեն ես որևէ քաղաքական, որևէ, չգիտեմ, նախագահի կամ մնացածի այլ բաներով չեմ խորանում, բայց ասենք երկրորդ նախագահան կլինի, երրորդ նախագահան կլինի, առաջինը, բայց Մասիսի քաղաքապետը իմ տեսած ամենապրոֆեսիոնալ քաղաքապետերից էր։ Ինքը միակ մարդն էր, որ օրինակ զանգում էր հարցում էր, ինչ է այդ որ ասում ես ռազմավարական master plan, ընկեր, մատ բացատրել այդ ինչ է։ Հասկանում եք։ Ինքը միակն է, ասես ես ուզում եմ դա ունենամ։ Օրինակ եմ ասում, մեկը չգիտեմ, նոյեմբերանից են կարող ուզել։ Այդ դա է հարցը։ Ու այդ մարդը էլի չկա, ինչ որ 7 տարվա, հասկանում եք, ես ոնց սկսեմ հավատալ, որ այդ 26 թվականի ընտրություններին այս մարդիկ ինչ եմ այդ օրինակները բերում, չեն գնա սխալ քայլելի։ Անցած օրը, ասենք մեր ընկերներից, օրինակ, չգիտեմ, օպոզիցիոն մեկին տանդիմացը ծեծել են։ Իսկ սա որ արդեն սա գալիս է նրանից այդ շարունակությունից ու գնացեք այդ խանութը փակեք։ Տելևիզորի մոտ կասեն գնացեք խանութը փակեք, տելևիզորից զատ կասեն, բայց որտեղ մնաց եվրոպական արժեքները, որտեղ մնաց մնացածը։ Տենց չի լինի, տենց ինչ որ քաղաք կլինի։ Հա, կլինի ինձ ջան, բայց այն քաղաքը ինչ որ մենք արժանի ենք Երևանը, որտեղ մեզ 91 թվականին ֆանտաստիկ սիրուն, կոկիկ ընտիր Երևանը հասել մեզ։ Մենք սկսել ենք 91-ից հետո բարբարոսաբար ոչինչ ասել, որևէ տենց կառույց, որևէ տենց եսի մի չկա, որ ասում, այ էսի շատ լավ էր։ Այսի չգիտեմ։ Երկու մեգա պրոյեկտ այսպես ասած եղել է, կարելի ասել, իրանց թե կողմ թե ոնց է Հյուսային Պողոտանա կամ Դավիթաշյանի Մոսնա կամ եւ այլ, բայց էլ ես բոլոր այդ հարցեր ունեմ։ Այսինքն ինչի գնով է դա եղել, ինչի շարունակական չի եղել։ Չենք սիրել Երևանը, այսինքն այդ օրվա որոշում կայացնողները չեն սիրել Երևանը, չեն սիրել մեր Հայաստանը, դրա համար են այդ որոշումը։ Դա ամեն մեկը մի խնդիր ունի, բայց ելի եմ ասում, մեկի համար կոմպետենցիայի հարց է եղել, մեկը դուխ չունեցե, մեկը դուխ ունեցե, գիտելիք չունեցե, մեկը գիտելիք ունեցե, կամք չունեցե, մեկը կամք ունեցե, գիտելիք թիմ չի ունեցե։ Քաղաքային կառավարումը դա ամենակարևոր բաներից, ով ինչ ուզում ասի։ Հիմա կյանքը ցույց է տալիս, որ աշխարհում, գիտեք, գնալով քաղաքները շատ ավելի կարևոր են դառնում, քան պետությունները։ Որտեղ եթե դուք տեսնում եք, այս վերջում թամին 10-20 պետություն է, եթե 200 պետություն, եթե 10%-ն է իրար ուտում, կռվում, բարիշում, բանացում, միանում, հասկանում եք, այն մնացածը խելոք նստած դա ամեն ինչ աշխարհում կատարվում։ Ուրեմն մենք եկեք հասկանանք, մենք ինչքանով է պետք օրինակ չեմ, բանակը թե չէ։ Ես գտնում միշտ է պետք անկախ ամեն ինչից։ Բայց մնացած բաներում ոնց է ճիշտ դու ինտեգրվես, որտեղ առաջին սեր կա կորպորացիաները, ասենք պարտքի, ասենք չգիտեմ, հիմա անց մեծ կորպորացիաներ կան, որ կա, ասենք 20 երկիր այդ կորպորացիան թամենը առնի։ Այս խելքով մեր մոտ այս մի բան անելու։ Բացի կամ այդ թշնամիները գան մեզ գրավեն, կամ չգիտեմ հանձնվենք ինչ-որ մեկին միանանք կամ ինչ, կամ եկավ մի հատ կորպորացիայի բան դառնանք։ Սեպա պեչատը վերցնեն տան, ասեն, սրանց դու վարչապետն ես, դու ես ինչ մինիստրն ես, դու ես քաղաքապետն ես։ Բայց եթե գոնը քանի դեռ տենց չենք, շանս ունենք, այս մարդիկ պետք է բոլորը մատ իրանց թափտան հասկանան ինչա կատարվում։ Ատենա չեն ձգում ապեր, չեք կարող։ Չի լինում, երկիրը չեք կարող կառավարել։ Ինչի հետևը թաքնվեք չի ստացվում։ Դա կոմպետենցիայի հարց կա։ Ես ասում եմ, չեմ վիրավորում, չեմ ազնավորում, չգիտեմ, 1000 բաներ չեմ ասում կոռուպցիոնի, որ առավոտից իրգուն տեսնում եք դուք, ձանից լավ գիտեք տիրապետում եք։ Բայց մենք կորցնում ենք այդ շանսը։ Ու ամենավատը, որ մենք կորցնում ենք, որ մեր երիտասարդությունը կգնա։ Դեռ առանց երիտասարդության, այ որ դուք ասում եք, որն է այդ հարցը ինչ անենք, երիտասարդությունը պետք է արթնանա։ Ես հիմա նկատում եմ, ով ասես, ես հանրային պատասխանատվությունն եմ ուզում մենք գնահատենք, ինչ մակարդակ ունենք մենք հանրության վարքագծի առումով եւ ինչ իհարկե իշխանություններին, պատկան մարմիններին մեղադրանքները տեղին են, օբյեկտիվ են,
պետք է ուղղել, բայց հանրության պատասխանատվությունն էլ ախր շատ կարևոր է։ Եթե մարդը անտարբեր է իր բակի խնդիրներին, հետո ավելի մեծ իր թաղամասի խնդիրներին, հետո ամբողջ Երևանի խնդիրներին կամ իր գյուղի խնդիրներին, ինչ մասն է խոսքը։ Այդ դրա համար կոչվում համայնք։ Այդ դա է համայնքը, որ Երևանում ոչ մի թաղամաս այնպես չդարձավ համայնք։ Ոչ չեմ ասում քաղաքը չի դարձել։ Քաղաքը շանս չուներ դառնալ 1 միլիոնից, քաղաքը չի կարող դառնալ համայնք։ Ну, կարա ինչ որ շարժների, բայց հաստատ ոչ էս իշխանության, ոչ էս խառի իրավիճակում է, որ այդ հարևան այդ կեսը քեզ ուզում են ուտեն եւ այլն, դու տենց եւ այլն։ Դե խաղաղ ժամանակվա բանը կամ հակառակը շատ պատերազմական ժամանակ պիտի դառնա, որտեվ եթե պատկերացնենք, որ ինչ-որ մեկը պիտի հարձակվի մեր վրա, մենք մենակ համայնքներով կարող, չէ՞, որտեվ իրականում քաղաքային պատերազմը դա նույնը չի, ինչ որ մենք ունեցանք, ասենք, չգիտեմ, դաշտային պայմաններում այդ պարտությունները, որտեղ եւ այլն, բեսպիլոտինգը եւ այլն։ Քաղաքում տենց չի։ Քաղաքի պատերազմը երևում ռեալ համայնքը ձևավորված է, թե չէ, որտեվ այդ նույն, ասենք, չգիտեմ, որ մալացիայի բնակիչներ, ասենք, վերցնես, հա, ասենք, հարավ-արևմտյան թաղամասի կլինի, չգիտեմ, այդ կողմից վերցնես կամ Նուբարաշենի կողմից կամ Շենգավիթից, ամեն մեկը գիտի, որը ով է այդ բակի լավ կազմակերպիչը, ով կարա, ասենք, Պարենի հարցը լուծի, ով կարա ասի ժողովրդի չեքստե, ով կարա, չգիտեմ, այս կռիվը տանի եւ այլն, որտեվ դա տենց ոչ մի մեր հարևան, ինչքան դա ուժեղ բանակ տոնն է, ոչ մեկի անթուլ չի կարող 1 միլիոնից քաղաք փորձի գերավել այդ իմացը, եթե ներսից չդավաճանեն։ Այդ դա է հարցը։ Բայց եկեք մենք մեր բակերը դզենք, համայնք սարքենք, ոչ թե մեր բակերից մենակ գարաշանենք, ասենք, նա ինչ լավ բան են կարել, այլ եկեք այդ հանածի տեղը կարողանանք ընտիր համայնք կառուցել, այսինքն, ասենք, ժողովուրդ տեսակ, ուրեմն եկեք մենք չգնանք, օրինակ, ոչ թե հրապարակի տոնածառ, այլ անգամ օրինակ Սպանդայրանի հայտ Նժդեի հրապարակի բանը չգնանք տոնածառ, եկեք մեր օրինակ, բերցուն, չգիտեմ, երրորդ մասի կամ Յոնջելախի կամ Շենգավիթի օրինակով, այդ Շենգավիթ շրջանով եմ ձեզ օրինակ ասում, կամ չգիտեմ, Ղրերի ժողովուրդը թող բարձրանա, գասի ստեղա մեր մոտ, այս մեր տոնածառ, եկեք ծանոթանանք, իրար բան հյուրասիրենք, այն ինչ որ օրինակ ամերիկան անում է։ Պարոն Մնացականի։ Մարդիկ, ախր մարդկանց չի կարող այստեղ, այդ դրա համար է թաղապետի ֆունկցիայի կարևոր բանը դա է, որ ինքը կարողանա իր այդ համայնքներում նենց անի, որ սիրեն։ Առաջ թաղապետերից էր կախված, երբ որ մարդիկ հարևանություն էին անում, երբ որ ես հիշում եմ, ես քաղաքում չեմ ապրել, գյուղում եմ ապրել, բայց այն ժամանակ ոչ բոլորի տներում հեռուստացույց կար, եւ մեր տունը կար ու մեր ամբողջ թաղամասի բնակիչները գալիս էին կոնկրետ ժամի ինչ որ սերիալ էին նայում։ Այդ ընթացքում հյուրասիրություն շատ հաճախ է լինում, որ ընդհանուր հավաքվում էինք, սուրճ խմելը իրար հետ, ընդդեմ մենք ուրիշ բաներ ունեինք։ Հա հիմա հոտ թաղապետը կամ գյուղապետը չէր դա կազմակերպում։ Դա մարդիկ էին, մարդիկ էին։ Այդ ժամանակ ձեր գյուղապետին ով էր ընտրում։ Ընտրվում էր թե նշանակում էին։ Այդ դա է ամենամեծ սխալը, որ գյուղապետերը չկարողացան, ես չեմ կարող վատ բան եմ ասում, հիմա որ հետ գնամ, չեմ կարող հիշեմ այդ լավ, այս 30 տարվա մեջ, լավ գյուղապետի անուն, անկեղծ, համոզված եմ եղել են, կարող ես չգիտեմ, հարյուրավոր են եղել 700 համայնք։ Բայց այս խոշորացուրը սովետական միությունը որ խոշորացեց այդ համայնքները բաժանեց այդ 30 շրջան եւ այլն մեկը մյուսը, ինքը ինչ որ բաներ դրել դրա մեջ։ Ասենք ասում էր ինքը հասկանում էր որ այդ շրջանից առայժմ մարդ չկա կարա ղեկավար է շրջանում որտեվ կա այս գյուղը չունի այս տունը տանը չունի ում տաս այն կեսը կոդեմ են տրամադրել ոնց եղավ չէ չգիտեմ հանրապետականներ հետո տեսան նրան հանեցին նախին գյուղապետին կամ այս ազգը տոհմը սրա լավ չէր մեկը մտավ չեմ այն մյուս անուններ չտամ էլ այդ կուսակցությունն ինչ կուսակցություն են դարետ ու նա ուժեղացավ նրան պարտանյուս տվեց նա խավորսանիկ դառան եւ այլն այդ հիմա նույնն է նկատվում այ դա վատը հիմա նույնն է նկատվում հասկանում եք, բայց դա նրանից է, որ մենք սխալ արեցինք, չի կար, ես այլեմ ասում, լինելով դեմոկրատական արժեքների գրող, ես գտնում եմ, որ բնականաբար ընտրովի պետք է լինեն համայնքի ղեկավարներ, բայց ոչ այսօր։ Մենք պետք է 10 տարի ժամանակ վերցնենք, մենք այդ համակարգը կառուցենք, որտեղ լինի պարտադիր ունենք, դատախազական ֆունկցիան շատ ուժեղ է։ Որ ասենք եթե համայնքապետը տենում ենք, որ բերում նշանակում է իր հարսին գործի, որովհետեւ պրոբլեմ է։ Բայց այդ բնակիչները տենում որ հարսին տենում է, տենում են մի օր կամ ուրիշ գյուղապետ վերցնում է իր աղբորկին կամ մանկապարտեզի վարիչը դնում այդ մի համայնքի, էդի պրոբլեմ է։ Երբ որ դու չես արձագանքում, որտեղ մտածում դել է մեկ ասրանք ընդրությանից պետք են գալու կամ նրա աղբոր տղեն այդ գյուղում եկի երեխուն գցեց ավտոյի տակ կամ եւ այլն, այդտեղից է պրոբլեմը գալի, որտեղ դու ընտրում ես որտեղ այս դատախազ եղել է, չի գնացել օրինակ այն ժամանակ նախագահը կամ հիմիկը վարչապետն ասում սրանին չանեք, ասում ասպաս ինտրուսնից առաջ, հա, ծածկադմփոց արալը կալանք մի դուտուն ղրգի բանը, դու կտենաք, սո արդարությունը ջարդվեց։ Իսկ յուրաքանչյուր լիդերի ամենակարևոր հատկանիշը դա արդարությունն է եւ իմաստությունը։
Իմ համար դա շատ կարևոր Այսինքն է։ այդ փոփոխությունները արժեքային պետք է վերևից գա հանդրություն։ Եկեք գյուղապետ իմացածը դա են չենք մենք Երևանի քաղաքապետ ընտրում։ Ես ինքս գնացել եմ ընտրության, բայց ես քրտի սխալ է պետք է նշանակել։ Էլի ձեր թիմից մեկին ընտրեք վարչությունա ԿՊ-ա տեմեն, սա որ ինչ որ մարդկանց են ցույց տալի բան, դիմավորում են զերով իջնում են բան, խնդալու բան են անում։ Էլի ընտրեք, էլի նշանակեք, վատ աշխատի հանեք։ Բայց խեք ընտրում 5 տարի մեծ գցում կրակը այդ մեկին։ Հարցը Երևանի մասին չի, Երևանը պրոստը մենք ամեն օր ենք տեսնում, դեպ Երևանի 24 ժամ մեկը չլուծած այն մի խնդիրն է առաջանում։ Մնացած քաղաքները հələ տենց սուր չեն այդ հարցերը դրված։ Եկեք նշանակեք, եկեք որոշենք ժողովուրդ, ասենք 5-10 տարով գնանք Եվրոպա, մեկը ոչ մեկ այդ այն ժամանակ Վենետիկյան հանձնաժողովին ուղարկում այդ նախագիծ էինք ուղարկում, էսեր ստորագրում, ոչ մեկը բան տեղ ինչ ուզում է սարը որ կուսակցությունը եկան բռնի, ինչ ուզում ես գաղտնալսում դուք հասկանում եք Երևանում այս որ թիվն է, գաղտնալսում անձնական ինտիմ բաներ, էսի խայտարակությունը, լավ էլ այդ եվրոպացիքին դրեցինք մի կողմ։ Ես դրանց լուրջ չեմ ընդունում, բայց ես ինքս այդ արժեքների կրող եմ, բայց այսօրվա այս վիճակը, մեկը եվրոպացիներին պաշտպանի։ Բայց գնաց ասես ձեր պահանջն է, չեմ, Փարիզյան սկզբում կամ հիվալան այս կոնվենցիային ենք միացային կոնվենցիային Եվրոխորհուրդ, ասես ախպեր սպասեք 10 տարի մի հատ էսի հարց ունեմ կարևոր լուծելու։ Կառավարման ակադեմիա ունենք, բան ունենք, ինչ եղան այդ սա։ Եկեք գնանք կրթենք սաղին, ամեն գյուղից վերցնենք 10 հոգի, տանենք կրթենք, քաղաքներից, չգիտեմ, տուրիստական քաղաքների ղեկավարները հասկանում ենք ինչ ով են։ Այսինքն պետքա թողնենք անձերի սրտացավության վրա, այսինքն հույսը դնենք ապագայի համար։ Սրտացավությունը դա էմոցիա է, բայց պրոֆեսիոնալիզմը դա արդեն կարևոր է, իհարկե։ Պրոֆեսիոնալիզմը կարևոր է։ Պրոֆեսիոնալիզմը պետք է ասենք գյուղապետը հասկանա ինքը, եթե դու հասկանում ես այդ գյուղում, այսինքն համայնքում կա խնդրեմ երկու գերդաստանների մեջ կամ կուսակցական կառնի կամ մեկը մեկի աղջիկը բաժանվել է մեկը մեկի կռիվարը ժամանակին ինչ ուզես կարա լինի դու Երևանից մեկին նշանակի ժամանակ այդ ռայկոմի քարտուղարների վրա էր բայց միշտ երկրորդ քարտուղարը բերում են այդ շրջանից մեկին աճացնում էին տենում են որ ինքը կար արդեն որևէ տենց թիմային բաների մեջ չի էլի որ ասենք հա չգիտեմ այս տրեստի կառավարիչին կամ այս բազայի ղեկավարին վեկալել է իրատակ փող աշխատում տենում են որ այս մարդը պարկեշ մարդը տալիս ինձ մի լավ գնա չգիտեմ ես ուզում գործկոմ աշխատի պրակտիկ հետո գնա ռայկոմ աշխատի ես օրինակս չմտածեն որ ես անում բայց դա այս բանի բարձում է դա ամենաէֆեկտիվ աշխատելու ձևն է այսինքն Հայաստանը զարգացել է դրա շնորհիվ հասկացել են կոլխոզը մեզ լավ կտվորին սենց աշխատասել են ինքը նաև թույլատրել գիրտ եղել, ասեն եկեք ուղարկենք Երևան գնացին չոք Գերագույն խորհրդի падգամավորը դառը, մեկը ասենք էսի ինչ են արել, մեկին տուն են տվել, մեկին ավել ռաֆ են տվել կամ կով են տվել, հարցը դա չի, բայց խրախուսման մոդելն էլ է ճիշտ աշխատել։ Հիմա ընդհանրապես չկա տես բան։ Ընդհանրապես մեկը մի քիչ աչքի անգնում գյուղում, վրաս կուսակցականացում, նույն ոնց ինստիտուտում, հենց մա լավ ջայլ տղայրելում, ակտիվ տենց բան, վրաս արկում եք ուսակցում, բերում մտցնում են ուս խորհուրդ, նույն էլ հիմա է։ Նույն էլ հիմա, ասենք ես օրինակ եմ բերում, քաղաքային պլանավորումը մասնագետ եմ։ Իմ նման Երևանում կարող կա 5 հոգի, 10 հոգի կամ 1000 հոգի, չգիտեմ, կարող որոշները դες լավն են, կարող որոշները թույլ են, բայց ես ցանկություն եմ երիտասարդներին գնամ բան անեմ, հուշեմ, կրթեմ կամ ինչ որ հիմա ժամանակ ունեմ հիմա։ Կարան ձեր այդ գրազգամ, քանի համասարան կա, պոլիտեխնիկ, ճարտարագիտական, մանկավարժական, համասարան, որևէ տեղ, չգիտեմ, այդ ուզենամ գնամ ասեմ ինձ տվեք շաբաթա մի օր, իմ քաղաքական դիրքորոշման համար մոտիկե չեն թողի այդ շենքին։ Դաժե զանգեմ կամ գրեմ, շատերը ասեմ այդ ուզում եմ չեն հանդիպի։ Այսինքն վախ է մարդկանց մոտ 37 թիվն է։ Հասկանում եք։ Որովհետև ես քննադատել եմ քաղաքապետին, վարչապետին, փոխվարչապետին կամ այսինչ բանին։ Բայց դա շնորհքի հարց է, այսինքն բայց դուք դա համար հիմա կգնան ու այս խելքով դուք չեք կարող ակադեմիական քաղաք կառուցեք։ Բայց մենք դա նշանակում է պարոն Մնացականյան, որ վաղ թե ուշ էլի կունենանք 2018-ի իրավիճակը, երբ որ կպայթի անդրությունը, հասարակությունը։ Հիմա ավելի վատ է, քան 2018-ը, որովհետև 2018 թվականին ես չեմ ուզում շատ վատ բաներ օրինակ բերեմ, մարդիկ ուզում են, մարդիկ պրոստը գնան։ Ուզում են այդ գնան, որովհետև մենք հասկացել ենք այդ մարդիկ, ես եմ այդ թիմի հետ աշխատել եմ, չասած 1000 կապով կապված եմ, բայց ասենք գնանք ախպեր, չստացվեց ձեր մոտ գնացեք, կամ դուք շատ հարցերում չես ինչ եկեղեցի ժողովրդի հետ։ Բայց մարդիկ իրանց կողքը հիմա, չասեմ սուրբ են, բայց լրիվ ուրիշ է, խոսել եմ մի րոպե, որովհետև հիմիկվա, գիտեք, այն ժամանակ ունեք մի օրինակ կարամ բերեմ, ես երբեք չեմ ուզենա, էլի, որ նախկին իրավիճակը Հայաստանում վերադառնա, հարցանձները չեն, բայց հիմա շատ հարցերում ավելի վատ է։ Բայց երբեք ինչ առումով որն էր թվարկեք էլի 1-2 չեմ ուզում շատ դառնալ քաղաքական ամենայն հարգանքով ես ի տարբերություն մնացած բոլորի նկատել եմ շատ այն ժամանակվա բոլոր խնդիրները բայց ես
ընդգծված հարգանք ունեմ բոլոր իմ երկրի ղեկավարների հանդեպ։ Դες հարգում այդ ինստիտուտը։ Ես անգամ հիմա եթե իրականում բարձր շատերից կարող եմ եղադրել, բայց ես վարշապետ ինչ եմ վիրավորում։ Ոչ պոստում, ոչ բանում։ Կարամ ասեմ, որ ես մանա սխալ անում, որովհետև ես այդ պաշտոնն եմ հարգում, հասկանում եք, դա պետական մտածելակերպի հարց է։ Երբ որ ինքը վիրավորում էլ ասում գնացեք այդ խանութը փակեք, դա իմ համար վիրավորում է իմ պետականությունը։ Էլ որ պետական աշխատող, երբ որ դու նոր մտել ես, ասում ես դրոշը չկա, բան եւ այլն, բան, հասկանում եք, դու ասես, վաու, բան, ես մարդայք է եւ այլն, հա, հասկանում եք, ասես զարմանում եմ, այն ժամանակ ինքը հետևում էր։ Ես հիշում եմ, որ Պարսկաստանից այս մեր հայկական գորգի հարցերով գնացել էինք, գալիս էինք Պարսկաստանի սահմանը, ամառ շոկ օգոստոսին համարը մի կիլոմետր քայլում ես, մեքենայով չես կարող գնալ, ասած ծանր բան, ասած հասնում ես այդ։ Մեկ է տեսա սիրուն շենքեր կառուցած, ուրախացա, որ մեր կողմից ես չէ եղել այդ կողմից, էլ ես ինքնաթիռով գնացել էի, մեքենայով հետ եմ գալիս, այտենց սաղ Թավրիզով բանով։ Դնում մեր շենքը սիրուն տուֆա, նորը կառուցել են, գիտեք, այտենց մի տարվա շենքեր մոտավորապես, ուրախացա, որ մեր այտենց սիրուն մաքսատունը եւ այլն։ Ցենց ինչքան ու շոկին մոտիկանում եք այդනම් դուրը, դուք որ պատկերացնեք մեր այդ ժամանակվա, ես չգիտեմ այդ մաքսատան տեղին ասեն դուրը փոխել են։ Դրան վիճակը դա 15 թե 16 թվականներ հեղափոխությունն եղավ 18-ին։ Facebook-ում նկարել եմ դրել եմ Facebook, այդ ժամանակ վարչապետը Կարեն Կարապետյանն էր, որովհետև ինչ որ ինքը տեսել էր դա, կռվին աշին ջղայնացան, բայց այդ դուրը լի մնաց։ Հետո երբ որ Նիկոլ Փաշինյանը դառավ վարչապետ, անկեղծ մի 10 օր հետո գնաց այդ մեղրին ու ես ասում եմ որ առաջի տպավորությունը հիշում եմ ագել եմ առաջի տպավորությունը միակ բանն է որ դու չես կարող թողնել երկրորդ անգամ այսինքն թե պարսիկները այդ ժամանակ մեր ամենաշատ տուրիստները գալիս են այդ սահմանով առաջին ինքը դուրն ա տենում այդ դուրը դուք չեք պատկերացնում քանդած չգիտեմ վառած բրամի ծնգած ճաքած դուք այդ սիրուն շենքում այնքան են բացել փագի այսինքն որևէ մեկը որ այդքան մենք սաղս գիտենք չէ՞ ժամանակ ինչքան են այդ ամուժնիկները փողում արա մեկը օրվա չէ կես ժամվա փողը դնեն ամենալավ դուրը կդնեն էլեկտրական դուր կդնեն չէ՞ որ հիմա չգիտեմ եւ այլն այդ խեմ ասում շոկինգը հով նայում ես մեջը լավ է միլիոներ 2-3 միլիոն դոլար փող են ծախսել շենքի վրա բայց ամենայժան դուրն են դրում ամենավատ վիճակում այդ բռնակը չի աշխատում չեք պատկերացնի ու այդ ժամանակ որ Նիկոլը գնաց բան ասեց այդ ախմամանը բան ուրախացա էլի դրանից հետո ոչի բան չեղավ եւ երկրորդը գիտեք հետաքրիր Բայց էլ ինչ անի հիաստապությունից երբ աղա երբ որ ինքը էլի նոր ես հիշում գնացել էր բան այդ Սինգապուր ասում եք իմ համար որպես քաղաքային պլանավորող բա Սինգապուրը աշխարհի լավագույն օրինակներից է քաղաքային կառավարման քաղաքային պլանավորման ընդհանուր բնության հանդեպ էկոլոգիայի ոբշեմ պատկերացնում եք անվտանգության ու գնացել էր բան բուսաբանական այգի Սինգապուրն աշխարհի լավագույնների մեջ է մտնում ես այնքան հանգստացել ու ուրախացել ասել վсё հեսա մեր մոտ իզ մեր բուսաբանական այգին գիտեք Երևանի համար դա ֆանտաստիկ կարևորություն է թե որպես զնակովի տեղ թե որպես նաև Թամանյանական Երևանի թոքերը եւ այլն հայտարարակ վիճակում էր այդ ժամանակ քանի տարի անց ոչ մի բան չեն արել ինքը տեսել է բայց ինքը չի հասկանում խնդիրը ինքը չի հասկանում Չեմ քաղաքապետը չի հասկանում, այդ շրջական միջավայրի նախարարը չգիտեմ էլ հիմով է, նա չի հասկանում, այն փող վարչապետ, այդ գծով ոչ մեկ չի հասկանում, լավ նախական գործ ունի հիմա, սա որ նախական չգիտի ինչով զբաղվի։ Գնացեք զբաղվեք այդ հարցով։ Մի բան արեցին հիմա բանն է, պուրակ են արել մեր 44-օրյա տղեկի համար։ Ես իրաց ցավը տանը։ Բայց բուսաբանական այգում քաղաքականություն չպետք է մտներ։ Տանենք հաղթանակի այգի, տանենք ուրիշ տեղ։ Բուսաբանական այգին ինքը անտառ է, ինքը ուրիշ էմոցիա պետք է առաջացնի։ Ինքը ստրես չպետք է, հիշողություն չպետք է առաջացնի, Լիզա ջան։ Դա էլի սխալ քաղաքային պլանավորման սխալ օրինակ է։ Երբ որ ինձ փորձում են բացատրել, լավ, ինչով ես դու զբաղվում, այդ ուրբանիստի ի՞նչ է։ Ուզում բացատրեմ, այս այն մարդն է, որ պետք է կառավարությանը կամ քաղաքային իշխանությունների կամ համայնքների Մարզերին բացատրասի տակ ժող սխալ է գնում, սխալ ճանապարհով է գնում։ Էլի, այսինքն մենք համ զրկվեցինք բուսաբանական այգուց, համ չստացանք այդ նորմալ պուրակը։ Հələ նախագծողները հələ նորմալ գրագետ տեղեկ էին, ոնց որ համոզված եմ, ստիպված են արել։ Բայց ինքը ուրիշ բուսաբանական այգու խորհուրդը, բուսաբանական այգու նպատակը տրամաբանություն այլ բան է։ Բայց այդտեղ էլ տարան բան արեցին, լրիվ խառնեցին իրար։ Ես հիմա կարամ այսինքն 2 ժամ, ուզում եք 2 ժամ, այսինքն օրինակներ բերեմ սխալ կառավարման, քաղաքային կառավարման, բայց ինչի՞ է սխալ կառավարվում։ Որովհետև առաջին պլանավորումը չկա։ Պլանավորման հիմնական փաստաթուղթն էլ որն է ռազմավարական մաստեր պլանը։
Հա չկա, իրենք չեն հասկանում, մասնագետներն ունեն, կարող են, չէ՞, հիմա ես շատ կոպիտ եմ ձևակերպելու, որը որ կա չի ուզում իրանց հետ աշխատի, հա։ Ձևակերպելու, ինչու են հուշտ, այսպես ասած, լինում մասնագետներից, որովհետև այդ խնդրեմը երկար ժամանակ ես հարցազրույցներ անցկացնում եմ, այս իշխանությանը, այո, ասում են, որ իրենց կադրային քաղաքականությունը ողբալի է, ահա որ է։ Մենք ունենք մասնագետներ, բայց իրենք այդ մասնագետների գիտելիքներից խորհրդատվական մակարդակով անգամ չեն կարողանում օգտվել։ Գիտեք, ես ասում եմ օրինակ բերեմ, հիմա եթե դուք դուրս գաք, հա, սա Երևանը մա պատմական սիրուն շենքերից է ձեր գրասենյակը, տեսնեք օրինակ չէ մի բան, չասեմ, չէ մի բան ընկածա, վերցնեք, գցեք աղբամանի մեջ։ Դա կողքից ոնց կնայվի։ Օրինակ շատերը ասեն շատ գովելի է եւ այլն, բայց դուք հոմ չեք մտածի, որ դուք աշխատում եք, օրինակ, այս կուսակցության անունը չեմ տալի, հա, այսօր իշխող։ Լավ չեն ասի, օրինակ, վայ, տեսակ ուզում եք աշխատեք։ Այսինքն դու քո քաղաքն է, արել ես մի բան, որը քո պարտականությունն է։ Հիմա յուրաքանչյուր մասնագետ պետքա դա անի։ Հիմա դու բժիշկին չես կարող ինչքան լավ բժիշկ լինի, չես կարող գնացած խես աշխատում ես իշխանության, դե համանով համաձայն չես։ Դա քո պետությունն է, քո քաղաքն է, քո համայնքն է, բայց իրանք այդ շանսներ չեն տալիս։ Հասկանում եք։ Լավագույն մասնագետները հիմա իրանց հետ չեն աշխատում։ Ու նես չի որ շատը չեն ուզում աշխատեն, կեսը կան աշխատում, իսկ հարգում եմ իրանց պոզիցիան, ես համարում եմ, որ ես էլ եմ երևի այդ ճուզողների մեջ։ Բայց որովհետև ոնց ասեմ, երբ որ օրինակ 10 բան կարամ առաջարկեմ, կարամ վերցնեն մեկ ասեմ մայթերի լայնացումը։ Մենք վերցրեցինք, մատ օրինակ բերեմ, այդ պրոսպեկտից մինչև Սարյան փողոցը, Արամի փողոցի այդ հատվածն է, այդ Չարենցի տուն թանգարանից մինչև Հայփոստի այդ հատված աչից ու ձախից։ Մենք պայմանավորվել ենք այդ բիզնեսմենների հետ, որ իրանք լայնացնեն, ոնց որ այդ կողբացի վրա արեցինք այդ փորձնական եւ այլն, չէ՞։ Մի տար, 2-3 տարի ասեմ, խնդրում լայնացեք, լավ մոռանանք իմ ծրագիրը հանեք, համար դա ես չեմ հնարել, դա գիտություն է, դա տենց է քաղաքները զարգանում են։ Ես եղել դա հանդերհրճակողը կարող է։ Մի օր տեսա գրած է Երևանի թաղապետարանը որոշել է նենց եմ ուրախացել գիշերին զուարկեցին չեմ համբերեք մուտք գնացել եմ նայել եմ всё մայթերը լայնացնում են այդ դարգետ բանի մոտ հասկացաք այդ հատվածն էլի գիտեք ինչքանով լայնացրեցին մայթը 25 սանտիմով այնտեղ ասենք երկրորդ շարք են մեքենաների կանգնում գիտեք ասենք ես տեղ հասկացա որ խնդրեմ է Հետո այս վերջերս էլի լայնացրեցին, էլի ուրախացա տեսա գործ են անում, այնտեղ որտեվ մի հատ գազոնային հատված կա, որ կարաս հանես անիմաստը, որտեվ այնտեղ այգի է։ Այդ որտեվ այնտեղ ջեմուղի կա արդեն, էլի հասկանում եք, այդ այգում է շատ լավ կառուցել են այդ ջեմուղին, մոտ 6 մետր լայնությունով, հետո գազոն է, հետո մայթ է, որը չեր օգտագործում, արդեն որոշ տեղեր կտրտել էին, ավտոնի կանգնացնում, հետո դիմացը, իսկ այդ Դարգե, դրագոն, հա, այդ Սիմոնա բան, այդ ծաղ կողմերը, մինչև տենց բարձանում ես վերև, մայթը այսքան, հա, ու տեղ կար, էլի, քանդեցին ուրախացա որ անել, մեկ է տնամ այդտեղի գազոն են արել, այսինքն մայթը քանդեցին գազոն է, այնտեղ որ կողքը ծաղ ծառ, մի ծառ, մի պլատան է, ծաղ այդ գազոնից 10 անգամ շատ կարա թթվածին տա, կավա որոշ բաներ շփոթում մի քիչ ավելի պակաս, հա, բայց այսինքն մարդիկ, իսկ դա իմ համար է, դառնում աշխատանքի իմիտացիա Լավ, ինչ չեք սիրում, չեք վստահում։ Ուրիշ մասնագետների հետ գնացեք խոսացեք։ Եվ դրա ամենօրյա մեծ խնդրեմը իրանք 26 թվական։ Իրանք 26 թվական ամենամեծ խնդրեմը գիտեք ինչն է տալու Երևանում։ Տրանսպորտը։ Ինչ անեն չի Երևանու Երևանցու աչքին։ Տրանսպորտը։ Որովհետև ոչ միայն մեքենա ունեցողն է խնդրեմ ունենում անձնական մեքենա, որտեղ ամենամեծ խնդրեմը Երևանում անձնական մեքենայի մեջ է, ոչ թե հասարակական տրանսպորտի մեջ է կամ ուրիշ տեղ։ Կամ ոչ թե ճանապարհաշինության մեջ է, չգիտեմ, սրա մեջ է եւ Այլ անգամ այդ մարդը, որ տրանսպորտով, թեկուզ նոր ավտոբուսով, թեկուզ այդ լավ գերմանական են, չինականները խայտարակություն են, այդ ժոնգտոնները, չինականները չասեմ, չպիտակավորեմ, այլ հենց այդ ժոնգտոնները տարապես չէր կարելի առանց բերել Երևան։ Բայց այդ մաները, որ ձայն չեն հանում, լավ են կամ չգիտեմ, պետքա բերես էլեկտրական։ Այդ մարդը, որ պետքա այդ հրապարակից օրինակ, հա, կամ պլանի գլխից գնա ինչ-որ միտեղ, ինքը ժամերով է գնում։ Ինքը կյանքում էլ այդ իշխանությունը ձեն չի, որտեղ ինքը սա հասկանում է, որ իր գույքահարկը բարձրացրեցին։ Այս մի բանը բարձրացրեցին, էսի դժվարացրեցին, էսի վատացրեցին, կյանքի որակը չի լավացել։ Իսկ կյանքի որակը միակ բանն է, որ դու ամեն օր զգում ես, դու զգում ես, ծնողդ զգում է, երեխան զգում է։ Չես կարող խաբես։
Դուք ժամանակին, երբ որ թաղապետն էիք, պարոն Նացականյան, եւ օպերայի թարակից հատվածում ապամոնտաժվեցին որոշ սրճարաններ, մենք էլ լուսաբանում էինք, դուք ասացիք, որ թույլ չեք տալու զբոսաշրջիկները ծիծաղեն մեր վրա։ Հիմա զբոսաշրջիկների աչքերով եթե նայենք Երևանի ներկայիս վիճակին, պատկերին, Դե հիմա նայեք, ախր զբոսաշրջիկությունը դա մի ոլորտ է, որը պարտադիր պետք է ռազմավարական գոնե մակարդակով եւ կառավարման պետությունը սուպեր աջակցություն ունեն այն դեպքում, երբ որ քո պետությունը 7 միլիարդ պարտք է վերցրել։ Այսինքն որ տոկոսն է 7 միլիարդի, որ տոկոսն է, որ ճիշտ օգտագործել եք։ Այսինքն, եկեք վերցնենք 3 ամենակարևոր էջմիածին, Սևան, Գառնի, Գեղարդ, Դիլիջանը հանում եմ, որտեղ ելի եմ ասում, Ռուբեն Վարդանյանն իման ֆանտաստիկ տենց մարդիկ կային։ Այս 3 դեպքում որ դեպքում է, որ պետությունը հիմա ինչ գիշեք Սևանում 8 տարվա մեջ բան բարելավել, թե չէ։ Մի նեղություն քաշեք, չի արվել։ Էջմիածին քաղաքում ոչի բան չի արվել։ Ես ինչ որ արել է վերապար հայրապետը, դա ֆանտաստիկ է, ինքը որպես էջինարը քաղաkan, այդ է ամենաիդեալականն է, ասենք որտեղ ես հիմա հյուր եմ երբ որ տանում եմ եկեղեցի, իրականում ինչ շատ լավ եմ զգում։ Որտեվ ես արդեն արժանի ներկայանում ենք մենք աշխարհին, հասկանում ենք, որ սա մեր հայ առաքելական եկեղեցի հայերիս հիմնական հոգևոր կենտրոնն է։ Բայց ցավոք, էջմիածին որ պետքա տենց դառնար, չդառավ։ Էլի եմ ասում, եկեք կամ տայինք, ասենք, եկեղեցում խնդրեինք, իսկ այս ժամանակ վերաբար ու միջև հիմա ասի, բոլորը վազելով գնան կողք կանգնեն, կուզենան կառուցեն իրենց քաղաքը։ Մատ լավ master plan կգրեինք քաղաքի համար, հա, սիրուն, լավ քաղաքը տանք ոնց որ Վատիկանը, ոնց որ շատ տարբեր քաղաքներ, ասենք եղել են Պարսկաստանի Ռոմում կամ եւ այլն, հա, իրենց կենտրոնում։ Ես տեսել եմ ինչ վերաբերմունք կա այդտեղ այդ կրոնական հատկապես այդ առումով մեզ համար ինչքան մարդ մեկը էս մի փողոցը, չգիտեմ, կվերանորոգեր, մեկը էս մի այգին կաներ, քաղաքի մասին է խոսքը։ Կամ նույնը Սևանը, ոչ մի հատ նորմալ պրոմենադ ունեցանք։ Գառնի Գեղարդ բանը ընդհանրապես կլռեմ էլ ինչա կատարվում այդ մեքենաների, պարկինգները եւ այլն այդ գյուղով եւ այլն։ Որևէ բան չեղավ։ Ինչի՞, որովհետեւ ոչ մի հատ իսկի Երևան, դուք եք Երևան քաղաքում տուրիզմի բաժին։ Եթե չեմ սխալվում, չեմ ակա։ Այսինքն լիքը մեզ վրա ծաղրելու բան կա, հա, պարոն։ Շատ։ Ովքեր են հիմա չեմ ավիացիայի ղեկավար, ովքեր են լավ բանի, տուրիզմի ղեկավարները, ինչքան տուրիզմի այդ հիմա չեմ վարչությունա, գործակալությունա, նախարարություն, իսկ տուրիզմը առանձին նախարարություն պետք է լիներ։ Որտեղ տուրիստն ապահովում է քո մինիմումը այդ փողերի, հասկանում եք, երբ որ դու ունես Սարյանի կամ Կասկադի նման կամ Հյուսիսային օպերայի, չգիտեմ, տարբեր տեղեր, կետեր, քաղաքական իշխանությունը տուրիզմի հետ իրանք ամենաշատը, մենակ քաղաքապետը տուրիզմի հետ վարչության պետք է ամենաշատը պետք է հանդիպեին։ Իրար անդադ ինֆորմացիաներով փոխանակվեին։ Բայց ասում եմ, մենք էկոնոմիկայի նախարարը այնցած որ ասում եմ, որ շատացել են տուրիստները, բայց ինքեր դուք ինչ եք արել դրա համար։ Ոչ մի բան։ Իրական ցուցանիշը լավ կլներ, որ Երևանում նոր հյուրանոցներ կառուցվեին։ Երևանում կարեք հիշեք վերջին 5 տարվա մեջ ինչ հյուրանոցներ են բացվել։ Առանձնապես ոչ մի։ Որովհետև էլի քաղաքը եւ էկոնոմիկան եւ տուրիզմը չեն կարող կառավարեն։ Զարգացել են Airbnb-ները, այո, տներ կան, բայց մարդը արդեն 70 հատ, ես մարդ գիտեմ, տուն ունի։ Ոչ մի հար, ոչ մի բան նորմալ չի տալիս։ Ով է տուժում են մնացած հյուրանոցները։ Ելով կբացի ստեղ հյուրանոց։ Դու տեղ պետք է աշխատես։ Դու ոչ թե կաֆեների, ռեստորանների, ասենք, սննդի անվտանգության բաները, չափանիշները դիր լավ է, բայց մի խստասրա, մի գլխին այդ տենց արը, որ յուրաքանչյուր բան վարչապետը կամ խավտը ասի դա ինձ լավ չբարևեցին կամ գնացի տեղ չտվեցին, գնացեք փակեք այդ ռեստորանը, որտեղ այսինքն հիմա ամեն ինչ գործի կանում են, որ կաֆե ռեստորանների գլխին անեն։ Իհարկե չկա կաֆե ռեստորան, որ որևէ թղթաբանության խնդիր կամ բան ինչ ունենա։ Դի դա անգամ սաղ աշխարհում է տենց, անկեղծ եմ ձեզ ասում։ Բայց քաղաքը չպետք է բան տենց ահեղ գլխին կանգնած լինի։ Այն ժամանակ թողել է, որ տուրիստի խաբել են, երբ որ մեկը թունավորվել է, երբ որ էս եղել է, մի քանի պայման դիր, մնացած ինչի՞ դու որոշում, օրինակ ինչի պետք է կենտրոնում կա օրինակ 6-700 հատ կաֆե, այլ վարչական շրջաններում 20 հատ չկա։ Ինչի պետք է ինքը բերի, օրինակ ինձ բացատրեք, Արաբկիրում դա կլինի, Էրեբունիում կլինի, Շենգավիթում կլինի, Ավանում, որտեղ ասես Աջափնյակում, ինչի պետք է ես Դավիթ Հայաշյանում կաֆե բացողը 700 ճշգրտում անի։ Ասում ես, այ ախպեր, ստանդարտ է, ասում ես, այդ ավականու գործը այդ պետք է լինի։ Ասի թե մայթը օրինակ եմ ասում 3 մետր, եկեք առանց մեզ հարցնեմ, թող ինքը 2 հատ սեղան դնի։ Ավելավա դու այդ ամեն տարի ինքը դնի
50-ի 1000-ից 50-ը բողոք լինի հարևանը կամ մեկը բողոքյասի մայթեն ես գնամ այդ 50-ի դեպից կամ այն անգամ այդ 2-3 հազարի թույլտվությունը 30 փող քաղաքապետը տալիս է կաֆեի թույլտվություն չգիտեմ մարկիզանա որոշում այն մի ուղարկում է մշակույթի նախարարության դե փող նախարարը ինչ որ մի հատ լուրջ դեմքով ինքն է բան որոշում հետո գնում են ինչ որ ձեր եք առնում այդ կաֆե պետքա տակ մա սեղան տակ մի հատ կաֆեն գալիս են մեկին հանում են ասում են գովազդ հանի այդ ժամանակ մեկը ասես բանա մասարդա սարքում կամ կանդիցիոներա պատի խփում, ասենք մի հակ վերև, չի հասկանում տակը ինչ, այսինքն տակը որ մեկը 20 տարի բիզնես աշխատե, հասկանում եք, օրինակը մի հատ զբերեմ, այնց զարմանալի է կրկեսի դիմացը, Գրիգոր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ փողոցի, մի հատ շատ լավ մեր Լիբանանա կնեք սիրը հայա, տենց փոքր կաֆե չեք պատկերացնի Երևան, այնց լավ մի հատ կաֆե է դերը, սաղ դեսպանատներից շատ են էլի տեղ գնում, լավ տեղ, աշխուժ տեղ է, հենց թե վելոտրեկի դիմացը 3 տարի դիմը կաֆե թույլտվություն չեն տալիս տեղը կա մայթը լայնը չեն տալիս այդ մարդուն բայց այդ մարդը 2 սեղան ունենա լիքը տեղ չգիտեմ ամեն ինչ կա դպրոց մանկապարտեզ հրատարակչությունը տպարան էլ չեմ ասում ինչ մեծ տրաֆիկ կա տեղել ասեն քաղաքապետարանի ընդամենը 100 մետր հեռավորության վրա չեն տալի այդ մարդուն չեն տալի ախպեր որ ասես խի չեն տալի ոչ մեկ չգիտի 2 հատ սեղանաթոռ մենք նենց պետք է անենք այդ փոքր կաֆեներում մնացածը շատանան Դու բակերում պետք է կարողանաս զարգացնես։ Փոքր խանութները, փոքր կաֆեները, որտեղ ել չեմ ասում, էլի, որտեղ որ կարելի է, որտեղ որ հնարավոր է, բայց մարդկանց կյանքը դու պետք է հեշտացնես, որ այդ համայնքը ձևով, այսինքն ես ինչի կարակ ասեք մի հատ բակի կաֆե, չկա։ Բայց դիքը մարդ կա, որ ուզում է սպարծիվկին հակած, կներեք, տապը չկեքով, ինքն ամոթա չէ գա հրապարակ։ Կասես արա էս ինչ է սնած մակարդակը ժողով, մենք բայց որ մարդը խիսկով ասում ինքը խանութ կարա ունենա, բակում էս կաֆե չի կարա ունենա։ Երբ որ դու հասկանում ես, որ այդ իսկ իրական այդ սաղ վաղճում այդ գարաժ մարաժները դառնալու են կաֆե խանութ, ով արդեն դառնում են։ Երևանում գարաժ կա արդեն $300,000, որտեղ ինքը գիտի յուրաքանչյուր պահին կար այդ գարաժը սարքի տուն կամ բիզնես կամ հացի փուր կամ ինչ ասես։ Մենք կարող ենք շատ երկար խոսել, բայց այս հարցազրույցով կամ այս հաղորդումով կսահմանափակվենք հիմա որպես ամփոփիչ պարոն Մնացականյան ինչն է ձեզ ուժեղ պահում այս ամբողջ նկարագրածի պատկերին եւ ձեր փորձից ելնելով ձեր փորձով ինչ խորհուրդ կտաք մեր հայ ժողովրդին ինչպես ուժեղ մնալ այս իրավիճակում Կարճ էլի կարամ խորհուրդ տամ եթե քաղաքային իշխանություններին մայթերը լայնացնեն Չէ, քաղաքային իշխանություններին եկեք մոռանանք բնակիչներին, մարդկանց, ինչպես ուժեղ մնալ այս խնդիրների ֆոնին, չհուսալքվել, չմտածել արտագաղթի մասին, շատ ակտիվ լինեն, պահանջող լինեն, բակից պահանջեն, թաղապետարանից պահանջեն, քաղաքապետարանից պահանջեն, համատիրությունից պահանջեն, կառավարությունից պահանջեն, բոլորից պետք է պահանջեն։ Այս մասնակցային կառավարումը այսօր իշխանության, այս կուսակցության անունը ինչ է, քաղաքացիական պայմանագիր։ Քաղաքացի պայմանագիր։ Ոչ քաղաքացին է հիմա քաղաքացի, ոչ պայմանագիրն է հիմա պայմանագիր։ Ու իրանք ուզում են 2026 թվականին դրանով գնան։ Այդ դա է հարցը։ Քաղաքացին խաբված է իրան զգում, պայմանագիրը բնականաբար չկա։ Այդ պայմանագիրը օրինակ ռազմավարական master plan-ը, այնց այդ պայմանագիրն է, որ քաղաքացին ինքը ընդհանրապես կողմ չի, պրոստը ասենք, որ դու բան ես, user ես, օգտագործող, ոչ, դու մասնակից ես, դու ես արդեն գրում այդ ռազմավարությունը։ Օրինակները սարսափելի շատ կան, որ կարանք լավն ու վատը խոսանք մի օր։ Չեմ ուզում նեղացնել, որտեղ տենում եմ մարդիկ կան, որ ուզում են լավ բաներ անեն քաղաքապետան, լուրջ եմ ասում, տենում եմ, ինչ որ էս են անում, են անում եւ այլ ինչ որ ֆոնդերի հետ են լավ է Բայց գրագետ արեք այդ նույնը։ Այդ նույնը կարա գրագետ անել, որովհետև այդ գրագիտությունն է շանս տալու, որ դուք վերընտրվեք, որովհետև ասած չանի։ Բայց ամեն դեպքում մարդկանց դիմեք։ Ինչ կասեք, որ արժեքի վրա հիմնվեն, որ ուժեղ մնան։ Մարդամուտություն։ Հավատացեք մարդամուտություն։ Որ պահին մենք սկսեցինք մետրոներում նայել մեր երբ որ մեր հայացքները հանդիման չենք ժպտում իրար։ Դա արդեն խնդրեմ է։ Անցած օրը մարդ ֆիլմ էի նայում, շատ հետաքրքիր ու շատ ինքը տենց ես այդ ֆիլմի ֆենոմենը լավ չեմ հասկանում, բայց ինձ շատ տպավորել է։ Հիմա նայում եմ Ամերիկայում Netflix-ում կոչվում է Գնացքների երազները։ Հետաքրքիր է մի հատ այդ տենց տամիսներով գնում են այդ անտառահատները աշխատում են, բան, ասում է որտեղ է քո ընտանիքը։ Դե այդ մարդկան ընդհանրապես ընտանիք չունի, էլի էս անտառից են անտառ, էս նահանգից էս նահանգ։ Ասում է իմ ընտանիքը այնտեղ է, որտեղ ինձ ժպտում են։ Ինձ հետաքրքիր միտք էր։
Դες հիմա ուզում եմ այդ սցենարն եմ գտնում, կարդամ այդ հեղինակին, այդ դա գիրքը, դա ինչա դա հասկանում, որտեղ ես ուզում հասկանամ մարդամոտությունը, չէ, իմ համար մարդամոտությունն ուրիշ բան է, ձեզ համար ուրիշ բան է։ Ու ես կուզեմ օրինակ դու կոնկրետ պատասխանեք այդ հարցին, ու նաև օգնի, որտեղ դա պիտի մի օր քննարկում անենք այդ առումով մարդամոտության։ Որտեղ դա քաղաքային տարբեր կոնցեպտներ կան, կա 15 րոպեանոց քաղաքի կոնցեպտ, չգիտեմ, երջանիկ քաղաքի եւ այլն։ Ես կողմնակից եմ մարդամոտության, ես ուզում եմ Երևանը մի օր կդառնա մարդամոտ քաղաք, բայց մենք պիտի պատրաստ լինենք դրան։ Բայց ի՞նչ է իմ համար, բայց այդ ժպտալը, որ ասում մետրոյում, օրինակ բերեցի։ Շատ կարևոր է։ Գիտեք ինչի, որտեղ այսօր երեխա է, ասենց որ դու իջնում ես, չէ, էսկալատորը մեկ իջնում, մեկը ասես բարձրանում է։ Ես միշտ նայում եմ, մարդիկ ասենց ժպտում էին։ Չգիտեմ, այն ժամանակ տենց էր։ Ասենք այդ 80-ականներին, բայց մարդիկ ժպտում էին իրար բան կամ դից երեխու մեծի։ Հիմա նայում ես, սա հայացքները փախցնում են, դե կամ էլ հեռախոսն ուրիշ, բայց դա չես կարել պայքարես հեռախոսի դեմ, բայց ժպտալուն ուրեմն պետք է հեռախոս որպես գործիք, նույնը քաղաքային իշխանությունները իրականում կարան օգտագործեն։ Այսինքն ոչ թե պետք է քաղաքապետանը Yandex-ին գնար խնդրել, որ Yandex-ը նկար այդ փոսը, այլ պետք է ժամանակին կար Արմանը ընկերներ, մտ լավ Երևան Bugs ծրագիր ուներ, ու նկարում էր փոս ուղարկում էր, բայց քաղաքապետան դա ոչ իման չարեց, կամ նույն ակտիվ քաղաքացին։ Լավ վատ փորձում էր աշխատել, այսինքն ինքը հետադարձ կապ է, ինքը էլի ինչ որ մասնակցային կառավարման մի էլեմենտ է։ Բայց կառավարման մոդելը պետք է փոխել ամբողջը Երևանի քաղաքապետարանի ֆունկցիաները, վարչությունները, ավականու լիազորությունները լրիվ պետք է մի հատ քանդես, թազը հավաքես, նոր աշխատես։ Դրա համար մնացած ինչ ասես, օվկիանոսի մեջ ընդհանրապես մի հատ կաթիլ է լինելու։ Շնորհակալ եմ բովանդակալի զրույցի համար։ Ես մնում եմ միայն հույս հայտնել, որ կլսեն, ականջալուր կլինեն եւ փոփոխությունները, որոնք դուք ակնկալում եք, երևանցիներն ակնկալում են, մենք մի օր կտեսնենք։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի ուրբանիստ, իրավաբան, իրավագետ, հասարակական գործիչ, կենտրոնի նախկին թաղապետ Վիկտոր Մնացականյանի հետ։